весь покрытый зеленью, абсолютно весь. Остров невезения в океане есть. Остров невезения в океане есть. Весь покрытый зеленью, абсолютно весь. Там живут несчастные люди, дикари. На лицо ужасные, добрые внутри. На лицо ужасные, добрые внутри. Там живут несчастные люди, дикари. Что они не делают, не идут дела. Видно, в понедельник их мама родила. Видно, в понедельник их мама родила. Что они не делают, не идут дела. Крокодил не ловится, не растет кокос. Плачут Богу молятся, не жалея слез. Плачут Богу молятся, не жалея слез. Крокодил не ловится, не растет кокос. Вроде не бездельники и могли бы жить. Им по понедельнике взять и отменить. Им по понедельнике взять и отменить. Вроде не бездельники и могли бы жить. Как назло на острове нет календаря. Ребятня и взрослые пропадают зря. Ребятня и взрослые пропадают зря. На проклятом острове нет календаря. По такому случаю. Բարի երեկո ձեզ, հարգելի հայերջան, հույսով եմ լավ եք, առողջ եք եւ ձեր մոտ ամեն ինչ նորմալ է։ Իմ մոտ փառք Աստծո, ամեն ինչ նորմալ, ես շատ լավ օր եմ ունեցել։ Այսօր մեր թագավորի ծննդյան օրն էր Հոլանդիայում, Վիլեմ Ալեքսանդր անունով, Վիլեմ Ալեքսանդր ֆան Օրանյե, նարնջագույն ազգանուն ունի, նրա ազգանունը նարնջագույն է։ Եվ բոլորը նարնջագույն հակած, մարդկանց մեծ մի մեծ խումբ փողոցներն էին դուրս եկել եւ եղանակը հրաշ մի հատ եղանակ խմում էին, ուտում էին, ուրախանում էին եւ մենք էլ իհարկե մասնակցում էինք, շատ լավ անցավ։ Կադրերը մի փոքր տեղադրել եմ իմեջում, որպեսզի դուք էլ մի փոքր վայելեք իմ հետ։ Եկանք տուն, մի փոքր հանգստացանք, նորությունները հետեվեցի և հետևում եմ և շատ նամակներ ստացա, փորձեցի պատասխանեմ, բայց որոշեցի եթեր անեմ, որովհետև այդ հարցերի պատասխանները ավելի հարմար կլինի եթերով։ Հասկանում եմ, որ շատ ուշ ժամա, գիշերը 1-ը անցա Երևանում, բայց Հայաստանում, բայց վաղնել աշխատանքային օր շատերի համար, բայց կարիքը կա ուղղակի, եթե մարդիկ այս եթերը հիմա չդիտեն, վաղը կտեսնեն և որոշ բաներ միասին կփորձենք վերլուծենք։ Ուրեմն, Ժորժան, սենց բան կա, սա կրկնել եմ շատ անգամներ, մի անգամ էլ ասեմ, հները որպես միավոր քաղաքական գոյություն չունեն, նրանք ջախջախվեցին ամռանը ընտրություններից հետո, այսինքն ընտրությունների ժամանակ, դրանից հետո չկա։ Վերակենդանացման ռեանիմացիայի բաժնում, որտեղ ընդեղ հույս չկա, մեռելներին ինչ-որ մի կերպ հավաքում են, բերում են փողոցները, ինչ-որ քայլեր են անում եւ այլն եւ այլն, որը մեծ հաշվով ոչ մի ռեզուլտատի իրանց համար չի բերելու, դա հստակ է։ Ժողովուրդը երբեք չի ընդունի, որ հները վերադառնան, բայց ինչպես Նժդեհն էր ասում, օրինակ դաշտակը ի վիճակի չի երկիր կառավարելու, բայց ունակա ջախջախելու և քայքայելու, ու դա մենք հենց հիմա տեսնում ենք դա։ Ուրեմն Երևանի փողոցներում ներկադրությամբ 3 ուժեր կան, որոնք հներին են պատկանում, և մի քանի ուժեր կան, որը հների հետ մեծ հաշվով բան չունեն, բայց ընկել են դրանց ջրերը։ Ուրեմն հների մեջ է մտնում Քոչարյանի կլանը, հների մեջ է մտնում Նարիմանովի կլանը, և հիմա հատուկ մի հատ հանձնարարությամբ և առանձին մի հատ ուժի ձևով դաշտակներն են առաջ գնում, որ ասում է, հիմա եթե ասեն ձեզանից ով է լինելու վարչապետ, էլ չեն ասի Քոչարյան, կասեն Սաղաթելյան, Սատկացաթելյան, Կիլկի, իրանցից մեկին են թզուկին գնոմին, մեկին առաջ կքաշեն։ Ուրեմն այն միտքը, որ սրանք միշտ սրսկում էին, ասում էին զոմբի, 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 ասենք Նիկոլան կոտրելու հետևողներին, ավելի շատ իրանց է սազում, որովհետև իրանցից զոմբի չկա։ Սատկած վիճակ, ռեանիմացիա, զոմբիացած վիճակ, բերել լցրել են էլի փողոցները։
Ու փողոցներում նրանք կազմակերպված չեն, հասկանում եք? Նրանք ասենք սադրանքով են զբաղված, մի խումբ գնում, մի բան անում, ամենից այստեղ այնտեղ արդեն կոնտրոլից էլ դուրս է գալիս, որովհետև արդեն երկրորդ, երրորդ դեմքն է, որ մարդ են ծեծում։ Այսօր Մարտիրոսյան անունով մի շատ ադեկվատ եւ խելացի մարդ կա Հայաստանում, հարցակվեցին եւ ծեծեցին, ասենք մի քանի հատ հարված խփեցին, մեծ խումբով ոստիկաններն էլ այնտեղ կանգնած։ Դե պաշտպանեցին եւ այլն, բայց դե արդեն, որ ասում եմ, մի քանի օր առաջ Ռոմանի վրա հարցակում, այդ մարդու վրա հարցակում ես տեսա մի կին մտել էր ռեստորան, կաֆե, ինչ որ սպրոս էր անում, ինչ որ պահանջում էր մեր ընկերներից մեկին, մամբելին, որ ինչի ես մատնացույց արել, որ ոստիկանները ինչ որ մեկին բռնեն, էլի հին ձևով, էլի, որ ասում եմ, ինչ որ մեկին որ մատնացույց ես անում, որ ասենք խուլիգանա կամ փողոցափագում չի կարելի բան, ասենք դու գործ տվող ես, ինչ ես անում, կին հալով գնացել այնտեղ, ինչ հարցեր ա լուծում։ Դե մեր ընկերն էլ ասենք հասկանում ա կինա բան, ասենք չի այդքան բան անում, ասում ա լավ, ճիշտ ես գնա, բայց հարցը նրանում ա, որ ժողովրդից հասումը, ժողովրդի ջղայնությունը, ժողովրդի այդ վատ կողմը, որ կա, չէ, որ ատելությունն է, դա ջրի երես է գալիս։ Ու սրա մասին էի խոսում երկար ժամանակ, խոսացել եմ անցած եթերին, երբ մասնակցում էի Մերի Ռոմանի հետ, նորից կրկնեցի, որ սա արդեն հասունացել է, սա այն ժամանակն է, որ սրանք մատը տալիս է, ձեռքդ են ուզում, բայց ժողովուրդը ոչ թե արդեն կանգնելու, հասկանում եք։ Ինչի է դա տեղի ունեմ, հիմա սա էլ բացատրեմ, տեսեք, ունենք Նիկոլ Անկոտրելի, ազնիվ մարդ, ազնիվ վարչապետ, այնտեղ ասենք չի թալանում եւ այլն եւ այլն, բայց պարտականություն ունի, որ երկիրը կառավարի, երկիրը կառավարման մեջ մտնում է մի կարևոր հանգրվան կա, դա պաշտպանելն է Հայաստանի քաղաքացուն, բոլորին, ոչ միայն նորերին, հներին, բոլորին։ Եթե նա չի կարողանում ինչ-ինչ պատճառներով պաշտպանել այդ քաղաքացուն, այդ քաղաքացին իրան իրավունքա վերապահում, որ ոտքի կայնի ու պաշտպանի ինքը իրան։ Ու միչև հիմա ամենի անգամ երբ եղել է, ես էլ կոչ եմ արել, մի գնացեք փողոց, ասենք մի ծեծեք, մի ջարդեք, ու հիմա էլ եմ ասում, չի կարելի, ես իմ երկրում չի կարա տես բան լինի, իմ հայրենիքում։ Բայց ամեն ինչին կա չափ եւ սահման, Նիկոլա ասի, ես ասեմ, իմ ընկերները հորդորեն, որ մի արեք, հակահարված մի տվեք, վերջի վերջո մարդիկ իմ ասելով չի, ոտքի են կանգնելու, այնտեղ շատ վատ բաներ ա կատարվելու։ Այն բանը, որ Նիկոլը կանխեց, թավիշով արեց, չէ՞, չի կարանալու հիմա դրա դեմը առնի, եթե ինքը այդ քայլը չանի, ասենքը չզսպի այդ հների, այդ զոմբիների, ռեանիմացիայից հանած այդ զոմբիների փողոցները փակելը եւ այլն եւ այլն, մարդկանց վրա հարձակում անելը։ Այստեղ մի հատ ուրիշ հանգամանք էլ կա, որի մասին եւս բազմիցս խոսացել եմ, տեսեք, ես ճիշտն եմ սիրում խոսամ, որովհետեւ ճշտից լավ բան չկա, թեկուզ դառը լինի, թեկուզ իմ դուրը չգա, բայց դա է ճիշտը, ճիշտը խոսալն է ճիշտը, ասենց ասեմ։ Տեսեք, երբ Ռուսաստանի մասին ենք խոսում 44 օրվա պատերազմի ժամանակ, ես ասում էի, որ Պուտինը փուրը տվեց իր զինակցին, իր ամենամոտիկ ընկերոջը Հայաստանին, համաձայն էին իրար հետ, համաձայն չէին Հայաստանը Ռուսաստանը, դա կարևոր չէր, ուղղակի չէր կարելի, հենց Ռուսաստանի շահերի մեջ չկա, որպեսզի որ Ռուսաստանը Հայաստանի փուրը տա, ու փուրը տվեց, ինչ տեղի ունեցավ, հիմա տեսնում եք Ռուսաստանի վիճակը, ու այո, դա ուղիղ կապ ուներ Հայաստանի հետ եւ Հայաստանի փուրը տալու հետ։ Չի կարելի քո հետևորդին, քո ընկերոջը թեկուս թղթի վրա չի կարելի ուղղակի հանձնել թշնամուն։ Այդ նույն բանը հիմա, եւ արդեն ասել եմ, նույն բանը ասել եմ ներքին, ներկա ղեկավարության եւ Նիկոլին եմ սա ասել։ Պարոն վարչապետ, Նիկոլ ջան,
քո հետևորդներին, քո պաշտպանողներին, թեկուզ դու պաշտպանության կարիքը չունես, բայց այն մարդիկ, որ քեզ սատարել են, այն մարդիկ, քեզ որ սիրում են, այն մարդիկ, որ քո կողքը կանգնած են, հիմա այդ մարդկանց վրա հարձակումներ է կատարվում։ Քո քաղաքում, քո կառավարած երկրում։ Ուղղակի սա հայի չի հարցը, ուղղակի չի կարելի քո մարդկանց, քո խմբին, քո քեզ սիրող, սատարող մարդկանց չի կարելի փուրը տալ։ Եվ այո, դա փուրը տալ է, երբ որ նրանց մենակ ես թողնում, եւ դու հարցերը չես լուծում, որ դու պիտի լուծես։ Մանդատը տվեցին, չէ՞, ժողովուրդը։ Հունիսին ձեն տվեցին, պողպատ, ինքը տասեցիր, մուրջ, հասկացանք։ Այս ժողովուրդը ակնկալիք ունի, 100%-անոց ամեն ինչը տվել է։ Բայց չի կարելի զերծ մնալ, որ ասես բռնություն չլինի եւ բան, որ այդ մարդիկ քո հետեւորդները, մարդիկ ոտքի կանգնեն ու ինչ որ քայլերի գնան բռնության, որի համար նրանք պատասխան պետք է տան հետո։ Չէ, ասենք բոլորս գիտենք Հայաստանում, եթե օրինակ Աստված ոչ անի, մեկը մեկին սպանի, պետք է գնա նստի, ոչ չեն ասելու Նիկոլական Այլան մի նստացրեք։ Կամ մեկին ծեցի բռնության համար տանելու են նստացնեն։ Չի կարելի ուղղակի թողնել դրան հասնի։ Ես շատ լավ հասկանում եմ, պարոն Փաշինյան, Նիկոլ ջան, շատ լավ հասկանում եմ, որ ինտերնացիոնալ հարթակներում, այդ համար ես ես վերջի քանի օրը ոչ մի բան չեմ գրել Ռուսաստանի առումով, շատ պայթյունա վտանգ իրավիճակը, հասկանում եք, Եվրոպան արդեն բաց զենքեր է տալիս, ընդեղ արդեն պատերազմի մեջ է Ռուսաստանին, նրանք ովքեր չգիտեն, շատերը չգիտեն, ասեմ, Եվրոպան այսօր թույլատրեց Ուկրաինայում պատերազմը վարել Ռուսաստանի տարածքի մեջ։ Այսինքն ստեղից դաբրոն գնաց Ամերիկա, Եվրոպա, որ Ուկրաինա, եթե ուզում ես Ռուսաստանի մեջ մտնես, կռիվ անես, մտի, մենք դեմ չենք։ Հասկանում եք դա ինչա նշանակում։ Դա նշանակում է, որ համաշխարհային պատերազմը, որը շատերս կարծում ենք դա չի լինի, արդեն շատ է մոտեցել։ Իսկ եթե դա լինի, Հայաստանի սահմաններից դուր, սահմաններից ներս չենք կարա մենք չմասնակցենք այդ պատերազմին։ Մեզ կդրթեն, ռուսը հենց ինքը կդրթի։ Ես կարծում եմ այդ իրավիճակը այն բանին է բերել, որ երկրի ներսում ասենք փորձում են խախանգ պահեն ինչ-որ վիճակում, որ հանկարծ այդ իսկական պրոբլեմը գա, կարողանանք դեմը առնենք, ինչ-որ բան անենք, բայց պարոն Փաշինյան, եթե երկրի ներսում կարգավիճակ չկա, եթե կարգ ու կանոն չկա, եթե դրսից վտանգ եղավ, ներսից ոչ մի բան չեն կարողանալ։ Դա իսկապես տենց է, դա ուղղակի իմ կարծիքը չի, դա ուղղակի տարբեր երկրներում այդպիսի սցենարներ արդեն եղել են։ Եվ հնարավոր չի դա ուղղակի կանխել այդ ձևով։ Սա եթե միջև մայիսի 1-ը ոչ մի բան չձեռնարկվի, նա գնում է, իրանք արդեն հայտարարել են, չէ՞, զոմբիները այդ ռեանիմացիայից բերածները, որը մենք գիտենք ոչ մի բանի դնաս չի տանելու, բայց ուղղակի ուզում են խառեն, ամսի 1-ին տրաքելու է վերջում, ոնդեղ արդեն ճարճար չի լինի չմիջամտել ոչ մի բան, պետք է արդեն անես, բայց մի թող որ քեզ հասցնեն իրանք ուզած տեղը, միչև դա քայլեր ձեռնարկի։ Ու ես մտավախություն ունեմ, Ժորժ ջան, անցած անգամ ասացի ու ասացի, որ պետք չի ասեմ, բայց արդեն ասել եմ, վաղը 5-7-ի է։ Սա մի հատ շատ հետաքրքիր օր է, սպասվում են ինչ-որ բաներ, չեմ ուզում կոնկրետանամ շատ, իմ ճիշտ է սա ոչ թե փաստեր եմ ես ասում, սա ուղղակի զգացմունք կա, որ ես ունեմ, ինչ-որ մտքեր է, որ ես ունեմ, կանխել է պետք սա, սա ուղղակի կանխել է պետք, որովհետև երբ ժողովուրդը ոտքի կանգնեց, փողոց դուրս եկավ կամ ինչ-որ խմբեր ու բախվեցին հների հետ, հներին հոշոտելու են, ու դա ոչ հների համար է լավ, ոչ էլ նորմալ Հայաստանի Հանրապետության քաղաքացու համար, որովհետև ոչ մի ադեկվատ խելքը գլխին մարդ չի ուզենա, որ Հայաստանում, Երևանում ինչ-որ
բախումներ լինեն կամ ինչ-որ սպանություններ կամ ինչ-որ բռնություններ։ Չի կարելի ուղղակի թույլ տալ դրան հասնելը։ Ունենք ոստիկանություն, ունենք քաղաքական գործիչներ, ունենք դատարան, ես հասկանում եմ, դատական համակարգը բան չունեմ ասելու։ Փաշինյանը չի կարող որոշի, որ դատավորը ինչ-որ բան անի կամ չանի։ Բայց պարոն Փաշինյան եւ քաղաքապետ Երևանի, դուք ունակ եք եւ այդ լծակները ունեք, որպեսզի ոստիկանության առումով այնտեղ, որտեղ ոստիկանությունը ապիկար կամ ինչ-որ հրամանի հետևանքով ինչ-որ պասիվ դրսևորում ա ցուցաբերում, որպեսզի այդտեղ դուք ինտերվենցիա անեք եւ ամեն ինչ անեք, որպեսզի քայլ արվի։ Ցանկացած Հայաստանում հիմա ներկադրությամբ, ցանկացած բան, որ կատարվում ա, դա պատկան մարմինների Նիկոլ Փաշինյանից բռնած, ղեկավարությունից վերջացրած, միջև ոստիկանական այդ գլխավորներից վերջացրած պատասխանատվությունն ա։ Եթե պարեկները կամ ինչ-որ ուրիշ խմբեր ինչ-որ բան ա կատարվում, տեսեք, մի հատ ասեմ, ես չեմ ուզում երկար խոսամ դրա մասին, բայց շատ վատ դեպք հղիկին ա մահացել։ Իհարկե դա կօգտագործվի քաղաքական ձևով, կօգտագործվի տարբեր ձևերով, ոքի թույլ տալ պետք չի, ասենք, որ գա հասնի դրան։ Հիմա ցանկացած բան, մեկը բալկոնից պատուհանից, ասենք, նայելուց այդ ցույցարարներին, որ ընկնի, էլի քաղաքականացնելու են։ Ոնդեղ գնալու է զգացմունքներ, ժողովրդի ներվերի հետ խաղալ, այդ ընտանիքի զոհվածի ընտանիքի հետ, ասենք, ինչ-որ բաներ, չի կարելի հասնել դրան։ Չի կարելի թույլ տալ ուղղակի, չի կարելի։ Որտեղ չեք տեսնում անցած քանի օրը ոնց սկսվեց կամաց-կամաց ու ասենք հասունանում ա։ Նույն բանը կատարվեց ազգային ժողովում։ Հիշում եք, գոռում էին, բան էին անում, հետո սկսեցին այդ շշերը շպրտել, բան, հետո մի անգամ ծեցեցին ու վերջացավ սա։ Լավ կհիշեք երևի, հիշում եք։ Վահեին այդ Սյունիքի բանին, մի հատ քացով ծեցեց են դուխով մեզ դրբով տղեն, քացով խփեց բան, վերջացա։ Ասենք, սպասում եք ինչ լինի, ասենք, սպասում եք խմբով գանում ծեցեն էլ, ինչ ասեմ, 5 հոգու ծեցեն, 10 հոգու, 20 հոգու, որ ինչ-որ քայլեր դիմեք, քայլերին։ Չենք տեսնում, որ ասա զարգանումա դեպի վատը, որտեղ հները չեն տիրապետում հենց իրանց իրավիճակին, հենց իրանց խմբերին։ Լարած փողոցները դուրս եկած մարդիկ, դաշտակները հավաքել են Եվրոպայից, Ամերիկայից, կանչել են թաքուն, բոլոր այդ երիտասարդ մասսաղ գնացել են ընդեր, ակցիաներ են անում, ու ակցիան ո՞նց են անում, ասենք են Թուրքիայի, Ադրբեջանի դրոշակը վառելուց, տեսա, խաչ են դրևները, յանի մենք քրիստոնյա ենք ու վառում ենք մուսուլմանների, քրիստոնյա եւ մուսուլմանի պատերազմ են հրահրում։ Չի կարելի ուղղակի դա թույլ տալ։ Իսկ այս հարցով սենց ասեմ, թե ինչ պետք է արվի, ես դա չեմ ասի։ Ես ունեմ իհարկե իմ կարծիքը։ Այն մասը, որ ես պիտի ասեի, դա արդեն ասել եմ։ Կկրկնեմ մի անգամ մեծ հաշվով, բայց մանր մունը չեմ ասի, ասենք, դա իմ գործը չի։ Ես ոչ քաղաքականությամբ եմ զբաղվում, ոչ էլ պատկան մարմինների հետ ընդհանրապես ինչ-որ կապ ունեմ։ Ուրեմն, թալանի վերադարձ։ Այս ամենը, որը մենք բոլորս տեսնում ենք, սա նրա հետևանքն է, որ այն թալանը, որ նրանք տարել են տարիներ, հիմա այդ թալանի մի մասը տալիս են, որպեսզի մարդիկ առնեն, ասենք, կամ փողոցները լցնեն, տաքսու փող տան, պիցա տան, չգիտեմ, ինչ տան, այս տան, այն տան։ Թալանի վերադարձ։ Թալանի վերադարձը ո՞նց է արվում։ Ունես 5 միլիոն անոնց շենք, դու աշխատել ես, քո աշխատավարձը աշխատավարձը եղել, ասենք, $300, $400, դու ասենք պետք է 600 տարի աշխատես, որ դա առնես այդ տունը, դու ասենք այդ տունը չես կարա, դու նորմալ ձևով առնես, բռնագանձվում ա։ Ոչ թե բռնագանձվում ա դատարան, բան, հետո սենց ես, բռնագանձվում ա, դու գնա դատարանին դիմի։ Տարիներ հետո, եթե դատարանը եվրոպական դատարան միջով հասավասա, որ ճիշտ է, կտակ է տունը, ապացույցներով բանով բերեցի։ Եթե չէ, բռնագանձվում ա։ Գումարի առումով նույնը։ Դա մեկ, երկրորդը, ցանկացած փողոց փակելա, այնտեղ քաղաքացիներին
ուշուն ստալ կամ ինչ-որ մի ձևով այդ արցաններին վրա բան կպցնել, ինչ-որ բաներ անելը, շտրաֆ 500-ից 1500 դոլար։ Եթե քաղաքական ինչ-որ միտումով այդպիսի բաներ արվում, շտրաֆ 1500 դոլար, միանգամից 1500 դոլարը ձեռքից առնում եք։ Չունի տունն եք առնում, չունի մեքենան եք առնում։ Իսկ եթե ուզում եք բողոքարկի, գումարը վերցնում եք, հետո թողնում եք բողոքարկի։ Եթե էլի միջև եվրոպական դատարան կհասնի, մի 10 տարի հետո կպարզվի, որ իրանք ճիշտ են, ասենք օրինակ, գումարը հետ կտակ։ Երրորդ կարևոր հանգամանքը ոնց պետք է արվի։ Ծեծել ջարդելով չի, հասկանում եք, ինչ որ մեկին եթե տանում են, երկրորդ, երրորդ անգամ դա արդեն ռեցիդիվ է, այսինքն կրկնվում է, դա մեր մոտ դիտվում է որպես արդեն հոգեկան խանգարումներ ունեցող ինչ-որ անձնավորություն, չի կարողանում, ասենք այդ իր վարքելագիծը փոխի, համարվում է որպես ասենք խաղամոլի նման մի բան, ուղղակի ասենք կրիմինալ տեսակ։ Մի անգամ բռնում տանում եք, երկրորդ օրը նորից բռնում տանում եք, թողում եք, երրորդ օրը ասենք ինչքան կարելի է։ Կալիֆորնիայում կար, չէ՞, Tristrek, մա կապչումն էր, ինչ էիր անում, 3 անգամ ինչ-որ հանցագործություն արեց, մինչև կյանքի վերջ բանտ։ Ես չեմ ասում կյանքի վերջ, բայց գոնե բռնեք մի քանի ամիս պահեք։ Այս ամառը գոնե անցնի, այս տակերը անցնի, այդ սողունները, որ մի քիչ ցրտած էլ փողոց դուրս չեն գա։ Սա է գործոններից մեկը։ Բայց ոչ մի բան չանելը, դա շատ անմեղ սունակ, շատ պոզիտիվ չէ, շատ նեգատիվ ձևով եմ այդ հարցին հիմա դիտում, շատ անմեղ սունակ բանա։ Իսկ այն բանը, ինչ որ ընկերներից գրել էին, որ մենք բան ենք, ժողովրդավարական ենք, հիմա չենք, Նիկոլը չի կարա ինչ որ դրանց բռնի, բան անի, Ժորժան, ինչի մասին եք խոսում։ Ասենք, մարդկա կարծում է ինքը Հռոմի պապից ավելի կաթոլիկ է, ոնց կարա տես բան լինի։ Ես ապրում եմ Հոլանդիայում, աշխարհի ամենա ժողովրդավարական, աշխարհի ամենա դեմոկրատ երկրներից մեկը, 5 ամենա ազատ երկրներից մեկն է։ Ես որ գնամ փոստեր փողոցում անեմ ինչ որ դաշտակն է անում, փակեմ, մակեմ, սենց գրեհիկ, բռնեն տանեն ծեծելով, բանով, դուպես, գլխես խփելով կտանեն։ Եվ բոլորին կտանեն։ Ինչի մասին է խոսքը։ Ինչ կապ ունի տերորիզմը, երկիրը տերորին վերածելը, քաղաքակիրթ ժողովրդավարության հետ։ Ընդհանրապես ոչ մի կապ չունի։ Նենց որ քայլերը պետք ձեռնարկել, ես գիտեմ, որ իմ ընկերները, այօրնակ Գնել Սարգսյանը միջև այս պայթյունը վտանգավոր սիտուացիան, նա արդեն հասկացել էր ինչ, ինչուց է գնաց ընդեղ ազգային ժողովի մոտ, որոշ բաներ առաջարկեց, Սիմոնյան եկավ, թուղթը ընդունեց, հետները խուսաց, հասկանում եք, մարդիկ նոր ուժերը, նոր մարդիկ, թեկուզ քաղաքականությունով չի զբաղվում, բայց հասկանում է մարդը, որ իրա քաղաքում, իրա Երևանում ինքը չի ուզում, որ այդպես բռնություն լինի, բան լինի, ինչ որ քայլ է անում։ Բայց մարդկանց, ինդիվիդուալ մարդկանց քայլերը հերիք չեն, որ այս հազար ներողություն ռուսենով ասեմ, որ այս բեսպրիձելը վերջացվի։ Սա միայն եւ միայն ոստիկանական ուժով կարելի արած։ Իսկ այն հին մտածելակերպով եմ, որ դու գնացիր ոստիկանին ասիր ուղեմը դու գործ տվող ես կամ չգիտեմ է, դրանց ընդհանրապես տեղմի տվեք, ընդհանրապես տեղմի տվեք, ինչ է նշանակում ոստիկանին գնացիր ասեցիր ուրեմն գործ տվող եք, որ իրանց բռնեն ծեծեն սպանեն, որ չգնաս ոստիկանին անես, ասես կբողոքի, կասես ծեծում էին ոստիկանին չասեցիր, բայց հանկարծ ասենք մի հատ դաշտակ մաշտակը տենց փողոցա փագում կամ մարդա ծեծում ոստիկանին ասես, ասում են գործ տվող ես, մի թողեք էլի ձեզ խափեն, Ժողովուրդ ջան, ոնց կարելի է տրվել այդպիսի սադրանքների։ Սա էլ սենց, հիմա խնդրում եմ, Ժողովուրդ ջան, եթե ինչ-որ բան կա, որ ուզում եք, ինչ-որ հարցեր կա, ինչ-որ բան կա, խնդրում եմ գրեք, միասին կքննարկենք։
Ես տեսնեմ մի վարկյան ինչ-որ դիսկուսիայի արդեն գրում, բայց մի հատ կարդամ, ստեղ գնելը գրում ա, գնելը իմ ընկերը, գնել Սարգսյան, Էդվին ջան, եթե կարելի է մի քանի րոպեով թեմային միանամ, ահա գնել ուզում ա, միանա, իհարկե գնել ջան, ես հիմա միացնեմ քեզ, մի վարկյան, Ջորջ վարկյան, հայտ ու ուղարկի գնել ջան, ես չեմ կարողանում ստեղից գրեմ, չգիտեմ ինչի ատես, չեմ կարողանում քեզ միացնեմ, վարկյան, ըհը ստացվեց մի վարկյան, ասմա տեխնիկական պրոբլեմներ կա, գնել ջան, եթե խնդրում եմ մի հատ էլ ուղարկի, բայց կամերա ցես կողի վրա հորիզոնտալ ձևով պահի, հեռախոսը կարող է այդպես ստացվի, ես փորձում եմ քեզ միացնեմ, հիմա անունդ խփում եմ, բայց չի բերում, այսինքն ասում եմ դու եթերում չկաս, բայց ինչի է տենց, չգիտեմ, ինչ որ տեխնիկական պրոբլեմ ջան կա, գնել ջան, խնդրում եմ մի հատ դուրս արի եթերից, նորից մտիկ, փորձենք նորից, ահա ես տեսնում եմ, որ ինչ որ մարդկանց մոտ եթերը կախում ա, Աննա Ալոյանը ասում է, բա լավ, միջև երբ էլ մեր նյարդերը չի հերիքում։ Աննա ջան, ես դա հասկանում եմ ու ես շատ մարդկանցից եմ այդ հարցը ստանում, նույնիսկ սենց ասեմ, մի քանի անգամ եղել ա, որ մարդիկ ինձ գրել են, որ ուզում են դուրս գան փողոց, ընկերներով, խմբերով, ինչ որ նույնիսկ սահմանամերձ այդ սահմաններից, զենքով, բանով, չեմ ուզում բան անեմ, բայց ես խնդրել եմ, որ հանկարծ այդպիսի բաներ չանեն, բայց երբ որ ես խնդրում եմ մարդկանց, այդ մարդիկ ամեն անգամ ինձ ասում են, բա Էդվին, բայ միջև երբ, ու ես չեմ կարա մարդուն ասեմ, որ դու ձեն մի հանի գան գլխի թփենք, ես ծեծենք, ու եղբորը ծեծեն, ու մորը որը ծեծեն, ձեն մի հանի, ես չեմ կարա դա անեմ, դրա համար էլ խոսքս չեմ ուղում, նրանց խոսքս ուղում եմ պատկան մարմիններին, քայլ արեք օրենքի սահմաններում և մանդատի սահմաններում, որը ժողովուրդը տվել ա, մի տարի հլը չի անց այդ մանդատից, քայլ արեք և խաղաղացրեք երկիրը, ինչի մասին ա խոսքը, հիմա փորձում եմ միացնել Սարգսյան, գնել ջան, բարի երեկո, Բարի երեկո բոլորին, ժողովուրդ ջան, բարի երեկո, հարգանքներս, ուրախ լսում էի, Էդվին ջան, եթե կարելի երկու բառով ասեմ, ես ճիշտ այսօր գործիցը մի քիչ հոգնած էի, հոգնած դեմքով մտա YouTube-ում, մի հատ թեթև լայվ արեցի, դուրս եկա, բայց դեռ տեղյակ չէի Անտարեսի այդ թեմային, ուրեմն ես համաձայն եմ քո ամեն ասացի հետ, առավել ևս, որ իսկապես նրանք իրենց տեղը արդեն տվել են, առիթը տվել են, որովհետև տարբերությունը որն էր, օրինակ մեր հեղափոխության ժամանակ, եթե կհիշեք, անընդհատ խոսվում էր, չէ՞, դիմում էինք ոստիկաններին, որ եթե որևիցե մեկը ինչ-որ մի բռնության ժեստ է անում, ուրեմն մեր հետ կապ չունի, միանգամից տարեք իրեն, մեր միջից հեռացեք, այսինքն ոստիկանը ոչ միայն հանրությանն է պաշտպանում, այլ նաև ցուցարարին,
ու պրովոկացիաների փորձեր իհարկե լինում էին, մենք կանխում էինք դա, հենց լինում էր տեղում, ասում էինք այս մարդու մեր հետ կապ չունի, ինչ որ բաներ անում, այսինքն կարողանում էինք դա կարգավորել։ Ու բնականաբար ստացվեց, որովհետև չէին կարողել ոստիկանը ոչինչ անել, ուղղակի անելիքի տեղ չէինք թողել մենք, որ անեին։ Մենք ոչ կեղծ լոզունգ ունեինք, այսինքն լոզունգը որն էր, քայլ արա, մերժիր, մերժիր Սերժին, թե ինչու բոլորին հայտնի է, թե ինչու, չէ՞։ Իսկ սրանք կոնկրետ հանցագործության մասին, ոստիկանների հետ քայլելուց, իմիջիայլոց միտինգին ավելի շատ ոստիկանալինում, քան իրանք են, քայլելուց կոնկրետ հանցագործության մասին հաղորդում են տալիս, ասում են Նիկոլ Դավաճան։ Հիմա ախպեր, ես մարդիկ ասում են, որ Դավաճանա Նիկոլը։ Մենք հավաքեք, տարեք, թող գրեն, ջնջեն։ Կամ հակառակ, այս մարդկանց զրպարտության համար նույնպես տարեք, թող խելոք են, որ ասում են ամուտեն, ամգրեն։ Այսինքն էդի մեկ առիթ։ Երկրորդ առիթը, որ խիստ վտանգավորա դարձել իրանց երթերի կողքով անցնելը։ Կադրերը կան, տատին մոտենում իր անհամաձայնությունն, նա ասում, ոնց էլ որ տալիս ես գազանի նման, ականջին գոռալով։ Մյուս դեպքը ես ձեզ կրտոցը, որ եղավ, այսինքն իրանք ոչ թե խաղաղ ակցիա են իրականացնում, այլ կոնկրետ բռնություն են կարողում կեղծ լոզունգներով, կամ կարող է ճիշտ լոզունգով, չգիտեմ։ Մի 1000 հոգի մարդ գոռում է Նիկոլ Դավաճան։ Չէ, սա Դավաճանությունը քրեորեն պատժելի է, իհարկե, ամենածանր հոդվածն է։ Տարեք, Ջան, լսիք այդ հարցը հիմա սրանում է, տեսեք, սա որ դու ասում ես, բոլորը քաջ գիտենք արդեն այն էրանա, որ ժողովուրդ համ կադրերն են տեսնում, համ երևանցիները տեսնում են, լսում են, ասեմ ավելին, ես կադրեր ունեմ իմ մոտ, որ հարցակում եմ ոստիկանի կողը, հենց ոստիկան կանգնած, մարդը իր տան մեջ կանգնած, որ իրանք ասում են, այդ մարդը ասում է Նիկոլ վարչապետ, վրա են տալի, որ ծեծեն այդ մարդուն, ոստիկանն է կանգնած։ Բայց ասում են, ինչ որ քրֆում է բանը անում։ Այդտենց լավ, հիմա ասենք այդ բաները մի կողմ, բայց բռնության այդ, ասենք հարցակում են ծեծեն բանը, ասենք մարդիկ բոլորն էլ դիտեն։ Կոնկրետ խմբակային հարցակում է։ Հիմա այդ հարցը, որ ինձ մարդիկ տալիս են, հիմա ասենք շատերը տեսար գրում են տալիս են, ասում են, բա լավ, միչեմ երբ, ասենք ոչ թե միայն ժամանակի առումով, այլ ասենք մի հատ հարցակում, 10-ատ հարցակում, 20-ատ հարցակում, այս համաձայն եմ։ Տես, քանի դեռ այսքան չէր ագրեսիվացել, նորմալ էր, էլի մարդկանց նervերի վրա ազդում են իրանք իրանց բնույթով, այսպես թե այնպես, հարցը դա չի, բայց դու չես կարա բան ասես, ինքը իր ակցիան անում, դա օրինական էր, նորմալ էր, մինչև այսքան ծայրահեղության ագրեսիվանալը, բայց ի՞նչն է այստեղ հետաքրքիր, այդ ի՞նչ է, ուրեմն Էս ուժերը, այդ ուժերը, բոլորս շատ լավ գիտենք, իրենց միակ գործիքը, որ երբևէ ունեցել ու կիրառել են, ու առ այսօր կախվում են այդ գործիքից, դա վախի մտնոլորտ ստեղծելն է, որովհետև իրենք գիտեն, այլ պարագայում, ուղղակի ոչ ոք իրենց կողքը չի կանգնում, որովհետև բոլորն էլ ապրել են, գիտեն, միակ տարբերակը, Էլի, քանի որ իրենք մոտենում են ժողովրդին որպես անձնական օգտագործման ստրուկներ, ակը մնում է միակ տարբերակը, էլի տիրոջ կարգավիճակով վախացնելով քաշել իրանց դաշտ, այսինքն մարդը ասի, ախպեր, կաննի գործ չունեմ, իրանց կողքը լինեմ, հետո վաղը միսոր գլխիս փորձանք չգա, ես ինչ իմանամ, այս տարբերակն են փորձում օգտագործել, դա է պատճառը, որ այդքան ագրեսիվ են, իհարկե թույլ չենք տա, որ դա աշխատի, եթե դա չանի պետությունը, կոնկրետ ուժային կառույցներ, ովքեր այդ գործին են, դա կանի ցավալիորեն ժողովուրդը, որովհետև ես հետևում եմ նաև, թե ինչքան նյարդեր արդեն պրիտիկ են, էլի ասած ամենաբարձր կետի վրա են, ու հավատա, դե իրենք քանի որ կապ ունեն հիմնականում մեզ հետ, ինձ նման մարդկանց հետ, ովքեր որ ես այնպես հանրային բան ունեն,
Հազիվ են, արդեն մի կերպ ենք կարողանում պարել, մի կերպ, որովհետև գիտենք դրա բոլոր վնասակար կողմերը։ Հիմա տես խնդիրը որտեղ է, իրենք էստեղ ներքաղաքական միայն չի, էստեղ միայն ներքաղաքական խնդիրը չի, ցավոք մեր հանրությունը այդ լայն կոնտեստը չի առայժմ ընկալում, ու նորմալ է, բնականաբար կարող ընկալի, հետաքրքրում անկալումա չի, հետաքրքրում չի ընկալում։ Այստեղ նաև աշխարհաքաղաքական գործընթացներն են իրենց գործանում։ Հիմա տես ինչ է ստացվում, հայ-թուրքական օրինակ սահմանի բացմանը ովքեր են դեմ, դեմ են թուրքերը, բայց քանի որ աշխարհը պահանջում է, որ դու չես կարա փակ պահես, դա կեղծ օրակարգ է համարվում, դու ասենք լավ այն ժամանակ եթե փակում էիր, որովհետևներ էիր ասում, հիմա այդ որովհետևներ ու պարտա ներս չէ, թուրքի ուշքը գնում է մեր սահմանը բացի, իրանք են փակել, ու մենք չենք փակել, այո, ու ինքը հիմա կեղծ օրակարգով պիտի փակ պահի, դա ինչքան կարա ձգի, դա որովհետև գործընթացներ են գնում աշխարհում, թուրքն է մեկ դրան դեմ, դե իհարկե մեր սրտով էլ չի, որ պիտի ստիպված լինենք իրենց ռոժը մի քիչ շուշու տեսնենք, բայց ամեն դեպքում հասկանում ենք իրավիճակը, և դեմ են նաև սրանք, ովքեր որ բջիջներ են այսպես բաց թողնում, իհարկե կլինեն առանձին մարդիկ, ես չեմ ուզում հանկարծ վիրավորվեն առանձին մարդիկ, ովքեր կարծում են, որ պետք չի, ես իրանց չեմ դիմում, ես այդ խմբակներին եմ դիմում, կոնկրետ կազմակերպված խմբակներին, ու դեմ են իրենք, որ դա բան անեն, հնարավորինս ձգեն, մարդկանց մեջ ներարկեն, որ դա վատ է, դա չի կարելին է, եւ այլն եւ այլն, դա չի կարելին է Թուրքիայում, Թուրքիայում հենց հիմա հարցումներ են անում, ու այդ հարցումները կապված նրա հետ, թե ում եք ամեն, ում որ ազգի մեջ եք ամենամեծ վտանգը տեսնում պետության համար, 50+% այսինքն այն աշխարհի 100-ը 200-ը տարբերակի մեջ 50+% հայերի մասին է, հասկանում ես, մեզ զոհի կարգավիճակով են ստիպում, որ մենք այս նույն ուժերը ուզում են, որ մենք մեզ դիտարկենք որպես զոհեր, ինչ որ համոզում են, որ մենք ինչ որ կզած ենք, կզած առաջնորդ ունենք, այդ կզածությունը կներես հելևոր ոչ մի տեղ չենք տեսնում, ինչ վերաբերվում է թե Ալիևը այնտեղ ճնճղուկին ու ինչ-որ սենց բերանը բացում փակում է, այդ Ալիևը այն Ալիևն է, որը որ 20 տարի է բերանը բացում փակում է, ուղղակի այն ժամանակ անթույլատրելի էր տարածելը նման վիդեոները, որովհետև փորձվեր մեկը տարածել, բայց բոլորս էլ տեսնում, ես չգիտեմ, մարդիկ կան, որ չեն տեսել, թե ոնց է դիտան պահում Սերժի ժամանակ, կամ ինչ մարդիկ կան, որ մտածում են Ալիևը հիմա է ասում Երևանն է մերն է, Ալիևը միջև է, գիտեք երբ ֆանից է ասում, իրա հերն էլ է ասել, ու այդ ուղղությամբ է եղել իրանց պատմության կեղծումը, մի ամբողջ աշխատություն, ամբողջ աշխարհով մեկ, ուղղակի դա էստեղ մեզ տեղյակ չեն պահել, բայց դա չի նշանակում, որ առանձին մարդիկ չգիտեն, նույն իմ կողմից շատ հարգված ռուսաստանաբնակ բանը, մեր բլոգերը Անցի Տապորի, մենք իրար հանդիպել ենք Ռաստովում, արդեն քանի երևի մի 8 տարի է, 10 տարի է զբաղված է բավականին լուրջ աշխատանքով ու արդյունավետ աշխատանքով, ինքը իր չափով անում է ավելին, քան մեր բոլոր ժամանակների կառավարությունները արել են ինֆորմացիոն դաշտում կապված թուրքերի պատմության հետ, բայց մենք քանի որ իսկապես չենք սիրում, իսկապես տես ասենք մի լուրջ բան ասես, չէ, կմտնեն այս բաներից կխոսեն, մենք չենք սիրում հետաքրքրվել, հետաքրքրվել չի նշանակում լսել ես բլոգերին, են բլոգերին, թե կուզ լավա թե վատ, այդ ինչ է, դրա մասին չի խոսքը, հետաքրքրվել նշանակում է նաև ընթերցել, նշանակում է ուսումնասիրել, նշանակում է նաև ինքնակրթությամբ զբաղվել, եւ դրանով ուսանելի լինել նոր սերնդին, չգիտեմ, ես մի դեպք պատմեմ, այն առաջին հայկական սերիալը, որ կար, Դժբախտ Երջանկություն, հայկական առաջին սերիալն է եղել, երբ որ դա նկարահանում էինք, քաղաքում շուխուր էր, տենց որ լսել եք հայերն էլ են սերիալ հանում, բան
Այդտեղ ես մեծ կիլերի դեր էր իմ դերը։ Դա առաջին սերիալներ ինչ որ սենց գնում ես, մի օր սենց քայլելով եմ իջնում տուն, ես վերևի մեր հայաթում, հա ու մոնչ էր այնտեղ անունս։ Վերևի հայաթում տեսնեմ երեխիկը կռիվ թիմ-թիմ են բաժանվում, որ կռիվ-կռիվ խաղան, այն մեկ ասում է շուտ եմ ասել, ես մոնչն եմ։ Հիմի եկա տուն ու մտածում եմ, ասում լավ, հիմի այդ ընտանիքում ընդունված չի, որ երեխային, ասենք կամ չեն գիտակցում սերիալի ոչ մանկական լինելը, չի գիտակցում, երեխի հետ նստած սերիալ ա նայեմ, դե ինչ անես։ Հիմի կպել եմ մեր սցենարիստին, կպել եմ մեր ռեժիսորին, ասում ուրեմն սենց են գալու։ Մոնչ է, երբ որ ազատ ժամանակ անում, այն որ միտեղ նստած մարդ ա սպասում կամ բանա, ոչ թե պիտի էդի կաֆե լինի կամ չգիտեմ ինչ, իր համար պարկած պիտի գիրք կարդալուց լինի։ Ռաս սիրում են, թող ուրեմն գոնե էդ պիտի դետալ։ Ու ես խիստ սկսել էի մտահոգվել։ Բայց հիմի էս ունենք։ Բայց չի նշանակում, որ եթե ասում ենք էս ունենք, դա արդարացում է ու պիտի մնանք դրա վրա։ Չէ, ժողովուրդ ջան, եկեք մի քիչ մեզ հետևենք, եկեք մի քիչ ուշադիր լինենք, եկեք մի քիչ կարդանք։ Ես լուրջ եմ ասում, ես հաղորդումը որ կա Free News-ի, ես երբեմն զգում եմ ինչքան զզվել եմ, ես ամեն օր 45 րոպե հեռուստացույցով խոսում եմ ու խոսում եմ բացասական երևույթներից, որովհետև էդ ա։ Ինձ ոչ ոք չի ասում սրանից խոսանրանից, էդ ա, օրվա թեման էդ ա։ Հիմա հա ուզում եմ ինչ որ թեկուզ գոնե իմ YouTube-յան կանալով իմ մշակութային բան անեմ, գոնե մի քիչ էդ ինձ լիցք կտա, էլի, որտեղ իսկապես սկսում ես, այն նյարդերը սկսում են տեղի տալ, և այլն, մենք էլ մարդ ենք։ Հա, պենսա գնել ջան։ Բայց ամեն օրով ես հասել եմ նրան, որ էլ խնդրել եմ, էլ հայհոյել եմ, խնդրել եմ, ոնց ասած էլ դիմել եմ, ոչ մի լեզու չեն հասկանում եղբայր։ Որ եկեք չիշնենք իր այդ աստիճանը, էսի բիսետկա չի էլի, էսի պետություն ա, աշխարհի մաս ա, աշխարհը ունի սենց նորմեր, դու պիտի մնաս էս նորմեր մեջ։ Իմիջայլոց շատերը կան, որ կարծում են, որ Ռուսաստանը մեզ գրավել էր, չէ, ասենք նենց դրել են ու նենց մեր, չէ, ցավները տանը, մետ մենք ենք մտել իրա տակ։ Մենք այնքան աշխարհի հետ համահունչ չենք քայլել, աշխարհը մեզ այնց այնքան է իր դարձրած եղել, որ մենք մտել ենք ընդեղ, որտեղ որ նույն բանն ա, որպեսզի սենց մի ձև գոյատևենք։ Ու իմի ասում, բայց մենք ախպեր, էտի արել ենք, որ տեսեք թուրքն դիսկը, Գարենի դիսկը, Գարեն, արա ընկեր ջան, հասկացանք այդ սա, դու ինձ ասես, դու ով ես եղել, դու չես վերահսկել այդ անտեր ժողովրդավարությունը, նայ, իրանք հիմա ինչ են անում, ամեն ինչ անում են, ամեն ինչ, որպեսզի լինի բախ, իրանք ինչքան սև էջեր ունեն իրանց կառավարման բանի տակ, ինչի մեջ ժողովուրդը իրանց մեղադրում ա, իրանք հերթով փորձում են դրանք մաքրել ու նույն ժողովրդին համոզել, ապացուցել, որ իրանք այլ ելք չեն ունեցել, հասկանում ես։ Հիմա խեն գնում պրովոկացիա է, որ վերջը բախում լինի, իրանք ուզում են հասնեն նրան, որ ասենք օրինակ Նիկոլը գժվի, իրանք կարծում են, թե դրանք հասներ, ուն են դեմի այս դեբիլ բաներ, իսկապես դեբիլ բաներ շատ ունեն, էլի, ներս չի, որ հետի մենք չենք հասկանում ինչ հեռա հարվա, դեբիլություն ա, վեր, ուրեմն կարող ա հասնի նրան, որ այնպեսի գործողություններ լինեն քաղաքում, որ իրանք կարողանան ասեն, տեսակ մարտի մեկ արին, հոկտեմբեր բան արին, չգիտեմ ընդը, հասկանում եք, որ կարողանան իրանք իրանց ինքնամաքրել, որ իրանց հետևորդների դեմը պարզերես մնան, որտեվ իրանց կողքիններն էլ իրանց երբեմն հարցեր տալիս են, այդ կողքինները ինչքան էլ իրանց ազդեցության տակ են, բայց մարդ են, չէ, դիտում են, մեկում էլ իրանց մոտ, ասենք մեր մոտ ոնց ա, մեկում էլ հարցեր ա, չէ, առաջանում, նույնը իրանց մոտ ա տեղի ունենում, հիմի որպեսի դրանք մաքրեն, դնում են տես բաների, ու ես ցուցարարները ընդհանուր առմամբ իրանք չեն էլ հասկանում, որ
Ես չեմ ուզում վիրավորեմ, իմ քաղաքացիներն են, հետ ենք, մենք ես օդն ենք շնչում, ես հողի վրա ենք ապրելու, իմ միասին ասում ենք, հեսա բավորելի կռիվ սկսի, բա որ սկսվեց բնականաբար պիտի ետանք, չէ, ասենք բա ու վրա պիտի հույս դնենք, ախր Գնել այդ ջան, ասեմ ճեղքումները, հետո ստեղ ուր կներես ես մեծ մի խաղն էլ կա, կհիշես Սյունիքի թեման, Հա իմիջայլուս դա բավականին բարդ թեմա էր, որը ժամանակ շատ բարձրաձայնելու չէր, հիմա էլ ընդհանուր առմամբ շատ խոսալու չի, բայց այդ թեման ուժեղ թեմա էր. Այդ ով չգիտի, որ Սյունիքի մարզում մեծ քանակությամբ ուրան են հայտնաբերել։ Դեռ ժամանակ, երբ որ Սերժը անգլիացիներին թողեց, որ ընդեղ հետ ազատություններ անեն ոսկու հանքի թեմայով, մեկ էլ հոպ անգլիացիները այնտեղ ուրան էլ գտան, մեկ էլ Գնել ռուսը ջան, իմացավ, գնել վայ ոնց ուրան էլ եք գտել, Ժողովուրդ ջան, Թամազյան Սամվելին արդեն բլոկել եմ, իրան լավ չէր պահում, ան հարգալից բաներ էր գրում, կնանիքին բանին բլոկել եմ, խնդրեմ գնել ջան, մեկ էլ շարունակ։ ռուսը ոնց այստեղ ուրան, դե ու բավականին մեծ պաշարը, շատ շատ մեծ պաշարի մասին է խոսքը, շատ մեծ պաշարի մասին է խոսքը, բայց հասկանում ենք, չէ՞, որ եթե Հայաստանում ճեղքեն ու ուրան սկսեն անել, Հայաստանում մարդ չի ապրի, որովհետև շատ փոքր է մեր երկիրը, ասենք եթե մենք պիտի գնանք մի քիչ քաշվենք մի 300 կիլոմետր ուրիշ կողմ, որ այդտեղ գործան, բայց աշխարհի տերերին քիչ բան է հետաքրքրում, ուստեղ որտեղ ընենց հարցեր կա, ես այդ օրերին որ քրտնած ամեն օրով հա բան էի ուզում խոսեի մի ձև, պահեի մարդկանց, որ ասենք այդ լադի տակ չեն գնեն, հանկարծ բանը մի խոսքով, այդ օրերը ես պրոստա էտի իմ համար սա կյանքում մի շատ կարևոր ձեռքբերում էր, որ չգիտեմ ինձ համար էտի մի հատ վերջ էլի, սենց ու ստացվեց, որովհետև կհիշեք ինչքան Սև լճի թեման եղավ, մի խոսքով ամեն Վարդենիսի թեման, ամեն ինչ անում էին, որպեսզի այդ խիստ թուլացած վիճակում երկրորդ բախում լինի, ընդ որում բախումը նենց էր լինելու, ես այդ էլ չեմ մանրամասնում, բայց հավատացած եղեք իրավիճակը դեր, ու շատ ժամանակ ես եթեր էի մտնում զուգահեռ լինելով կապի մեջ ընդեղ, թե ինչ եղավ, ինչ եղավ, ինչ եղավ, որովհետև ամեն վարկյան կարար լիներ առաջին կրակոցը, ու այդ առաջին կրակոցը պիտի լիներ մեր կողմից, այդ դա է պատճառը, որ թուրքարխային գալիս էր, ու մերոնք չպիտի հանկարակեն, ուրիշ ձև մի կեր, բայց ես մանովրելով պահում են, բայց կրակոց չէր, որովհետև այդ կրակոցը պիտի լիներ մեր կողմից, ու մենք աշխարհում համարվեինք ագրեսոր կողմ, էլի աշխարհը մեզ չէր օգնելու, որովհետև ագրեսորին չի օգնում նա, ու կարողանում է տակը փաստաթուղթ դնի, չի օգնում, ու այդտեղ ահագին լուրջ ջարդ էր գնալ, ուրիշ բան էր դառնալ, այսօր էլ ամբողջովին ապահովագրված չենք, այս աշխարհի Նիկոլը նայեք ինչ է խոսում, խոսում է այդ նախադասությունը ինչ որ չեն տարածում էլի, վարչապետի համար բավականին բարդ նախադասություն ասում, աշխարհակարգը քանդվում, ու մենք չենք կենտրոն, չենք ուզում յանիմ հասկանանք, կամ էլ որոշել ենք, որ մենք ջոգել ենք, բայց գիտեք ինչ, իմանալ ու ընկալել դրանք տարբեր բաներ են էլի, խորությունով հասկանում եք, շատ լուրջ բաներ կա, ու սրանք իսկապես ներսից անում են աշխատանք, ու իրանք իրանց ոչ իրանց տերերի, իրանց տերն էլ վինտի կա աշխարհում մեկ ուրիշ տիրոջ ձեռքին, ասենք կռանտի վինտիկներից է, ասենք Քոչարյանը ճիշտ է Հայաստանում փոքր ֆիգուր չի, որովհետև իրա գրպանում Հայաստանի Հանրապետության ամբողջ բյուջեի տասնապատիկը, եթե թափթան կգտնենք, ասենք հասկանում ենք, չէ, ինչ գումարների մա, այդ հեշտ ենք ասում, թի չեք կարում Քոչարյանին դատեք, գիտեք ինչ, ես նախ այդքան լավատեսությամբ զինված չեմ, եթե պիտի մարտի մեկի ու մեկով դատեն, ես մի քիչ թերահավատեմ, ի սկզբանե էլ թերահավատ եղել եմ, չնայած դատերին ընդեղի, որովհետև ինձ հաճելի էր նստել ու իրենց տեսնել
Մեղադրյալի աթոռին այդ տեսան ինձ աճելի Բայց դնել ջան, այդ բայց դատելը ինձ անձամբ հետաքրքիր չի, ինձ հետաքրքրում ահա իսկապես է բայց իրանք էտես հիմա ինչ ա ստացվել ժողովուրդը արդեն անգամ այն տենց ան նայում բայց մեկը իրանք են հիմա էլ բերում էտես բայց դե տեսակ որ մաքուր էինք որ չեք դա հմ այստեղ շարկումներ կան հիմի այս մարդը այնքան փող ունի որ կարա դրսից 3 միլիոն մարդ բերի ավելացնի Հայաստանում թազա ընտրություններ լինեն ու ինքը կրի, հասկանում ես։ Ասենք բարդ է պետության համար, պետության ներսում Իրանից հարուստ մեկի հետ, բան խո, ուտես Հոլանդիայում ես ապրում, լսած կլինես Գերմանիայի այն դեպքը, այն հանցագործին, որ բռնել են։ Եվրոպայի top 10-ն գանգստերա, այդ գանգստերներից է։ Գերմանիայի պես երկիրը բռնել ձեռը կրակներ են։ Չգիտեմ հիմա ճիշտ ասած ինչ դարավ վերջը։ Անցյալ տարվա թեմա եմ ասում։ Չէ, այնքան շուխուր էր հելը։ Հիմի սրա կապերն ու հնարավորությունները լրիվ ուրիշ են։ Հիմի ոչ ենը կարում էր թագեր, որտեղ կոնկրետ տերոր կգնար Գերմանիա։ Ոչ ենը կարում էր գյուզերով թռցներ։ Բայց գնանք ջան, ստեղ այդքանը ես շատ լավ հասկանում եմ, ասենք, դա էլ դրա պրեզիդենտը կա, արդեն մեր մոտ էլ կա Եվրոպայում տարբեր ձևով։ Ուղղակի այստեղ դրա դիմաց քայլելը վերաբերմունքն էլ արդեն կա ոնց պետք է արվի։ Այդ դրա համար ասում եմ, նրանց նստելը իմ համար հետաքրքիր չի, իմ համար հետաքրքիր է ցանկացած ունեցված, ցանկացած փող, որ բռնագանձվի։ Ասենք իմ ընկերներից մեկը, մի հատ լավ բան ասեց Էդվին ջան, երեկ չի առաջին օրը։ Ու նու ոչ թե լավ բան, այլ իսկապես մտածելու տեղ է տալիս։ Ասում ա նայեք, ասում ա, երբ որ ազգային ժողովը օրենք ընդունի, որ ախպեր, որդ ինչ կերել կերել եք, գնացեք ձեր համար ապրեք, Քոչարյանի կողքը կարող էլ մարդ չմնա։ Որովհետև իրանց համախմբում ա, իրաց համատեղ առած հանցագործությունները իրանց դու չես կարա բաժանես ու անիմաստ է իրանց ինչ որ բան բացատրելը, թե ընդհանրապես ֆանտազիայի ժանրից է, ինչքան ուզում ես ճիշտ էլի, ինքը քո ասած ճիշտն էլ գիտի, ամեն ինչն էլ գիտի, ինքը ունի իր հաշիվները, էս է, հասկանում ես, բայց այն մասով, որ ըս խուլիգանական գործունեության մասով հանգիստ կարա այսօր ոստիկանությունը իրան իրավունք վերապահի ու գործի, դա հաստատ, բայց զուգահեռաբար սենց բան ասեմ, այսօր ինձ զանգել էր մի հարգարժան տիկին, ով վերջերս կիրովականում էլ ինչ միջոցառում էր եղել ոստիկանների օրվան նվիրված, թե ինչ այդ միջոցառման ժամանակ պատահաբար լսել էր ոստիկանության մայորի խոսքը, իր կողքը կանգնած մյուս ոստիկանին, ոնց է ասում, որ դրան գնդակահարել է պետք։ Սա ոստիկանության մայորը, ցմփորիկ, հասկանում ես, հիմա դες ինչ է ստացվում, ես նախ պիտի ոստիկանին հասցնես այն մակարդակին, այդ ոստիկանին 20 տարի սովորացրել են, որ ինքը անձնական ախրանիկ է։ Նախ պիտի հասցնես այն մակարդակին, որ ինքը ոստիկան, իսկ դա շատ բարդ է, ախպեր ջան, ասում եմ, կային է, ես իմ մեջ ջեբը մի հատ 150 000 դրամ աշխատավարձ էի դնում ամսական, ես մի ջեբս էլ ամիսը մի 1000-1500 դոլար։ Հիմա դու եկել ես վիզիտելի իմ 150 000-ը սարկել ես 250 000 կամ 300 000, ասում ես կտրել ես ինձ 1500 դոլարի, դու ինձ հարմար չես, դու գնա, հասկանում ես, այսպես բանյո անարպություններ կա, ու ոնց ուզում ես դու օրենքը, դրա համար եմ ասում, մինչև քաղաքաց այ ստեղներից ես ամեն մեկս ասած քաղաքացին մենակ, չէ՞ պետական աշխատողներից սկսած, ստեղից այդ ստրուկին չանենք, մենք իսկապես չսիրենք մեր երկիրը, ես չեմ հավատում, որ բանկը փոխվի, չեմ, ու իմիջիայլոց դա աշխարի ոչ մի կառավարություն չի կարա,
Ես դրա մասին 1000 անգամ ասել եմ, 1100 անգամ էլ թույլ տուր քո եթերով ասեմ։ Հիմա Մակրոնին վերցնենք, բերենք Հայաստան ղեկավարի, չի կարա, մի շաբաթի սպառավալ կլինի։ Ոչ ոք չի կարա, հասկանում ես, որովհետև մեր հասարակությունը դրան չի, թե մեր հասարակությունը հենց չի ընկալում, որ ինքը տեր է, հասկանում, որ ինքը անձնագիր կրողն է, այսինքն պետության սեփականությունը կրողն է, պատկերացնում ես, ինքը պատասխանատու է։ Ոնց որ ես իմ տան բանալից մի հատ էլ քեզ տամ, ասենք ես իմ տունն ա, այդ բանալից դու ունես, ես ունեմ ու մի հինգ հոգու էլ եմ տալիս, ամեն մեկս պիտի գիտակցենք, որ դա մեր տունն ա, չէ, բոլորի տերը մենք ենք, չէ, բանալին մոտներս են, սա բոլորի, այ Բայց երբ որ դա գիտակցենք, միասնականը ամեն մարդ ինդիվիդուալ մակարդակի վրա է համ մտածում։ միասնականը չկա, համ այդ իմացությունը չկա, այդ Գներ, գիտակցությունը դու չկա, մենք դեղերքես պիտի մտածում։ այս պարագայում օգնենք մեր կառավարությանը, իրանք ինչ անեն, չանեն, ոչ թե օգնենք, որովհետև սա Նիկոլի կառավարությունն է, չէ, դրա համար չէ, եթե ժողովրդավար կառավարություն ա, ուրեմն ժողովուրդը պիտի լինի կառավարության կողքը, հասկանում ես, այսինքն իմիտես ես առաջ սենց բան եմ մտածում, հիմա այդ ազգային ժողովի թեմայից հետո, մանավանդ որ շատ է մեծ էր արձագանքը, ու ասենք դե ժամն էլ ասել է խիա տենց բաց ժամ պետք էր այդ ժամին, հա, բայց ես զգում եմ, որ մենք կարող ենք ոտքի կանգնել, բայց շատ լավ, ու մտածում եմ դրա մասին, ես սպասում եմ 3 շաբթի օրվան Քարոլյանից է լինի, տեսնենք մեր նամակը ոնց է մատուցվում, հասկանում եմ, ըստ այդմ հաջորդ քայլը որոշենք, այսինքն շիլաշփոթ անելով չի կարելի, իհարկե նրանք էլ են շատ լավ հասկանում, իմիջիայլոց մայիսի 1-ն խորհրդանշական օր է, Այո, իհարկե ամեն ինչ ճիշտ անում են այդ մասով, բայց դեբիլավարի են անում, իրանք Գներ արժե զրկել, ջան, մենք սենց պիտի բան հեղափոխության դրոշակը հետ վերցնենք, մենք տեսեք կազմակերպված այսօր չեն մեր իրանք, հասկանում ես, իրանք կազմակերպված չեն մի քանի խմբով, ասենք Վանեցյանը հեծանիվ ա քշում, էլի եթե մա արցանների վրա ա բանկը ցնում, բայց ասենք ցվրված ամեն մարդ մի բան անում, բայց մի ուղղությունը որ գնում են այնա, որ ասում են Նիկոլ Հայաստան առանց Նիկոլ, ասենք այդ Այդ բանը, բայց առաջին հայացքից ա կազմակերպված չեն, ծրված, Էդին ջան, այդ առաջին հայացքից ա ծրված, այդ ծրվածությունը կազմակերպված ծրվածություն ա, հանգիստ դրա էլ, դրանք չեն կարա կազմակերպված լինել, որովհետև այդ չէ չէ չէ, մակարդակը ունեն են։ ռազմավարությունը կարան օգտագործել, իրենք ապակենտրոնացնում են, դրա մասին ա ուզում են աշխարհին ցույց տան, որ էսի մի քաղաքական ուժի բան չի, էսի ժողովուրդն ա, Հա, հասկանում եք, գումարած ես ամեն ինչին, տես իրանք տեսան, որ մենք չզբաղվեցինք մեր հեղափոխությունով, մենք հեղափոխությունը արեցինք, ուղիղ 10 օր չանցած, Էդվին ջան, ես մեր բակում դրա մասին ասել եմ, ասել եմ մենք չենք ասել ես հեղափոխությանը, որովհետև 10 օր չեր անցել, իսկապես բարիս բուն իմաստով 10 օր չեր ասենք անցել, բանկի փոխվե, բոլորը մտածում էին, որ իշխանությունը տվել են Նիկոլին, դե ուրեմն թող հիմա կառավարի, հասկանու՞մ, այդ ցավները տանեմ, հեղափոխությունը մի օրում չի վերջանում, սա պետքա դեռ գլորել, դա շատ ժողովուրդը դեռ պիտի արթուն մնա, հլը գործեր կա անելու, տեղեր կա, որ քանի որ ժողովրդավար սիստեմն ես դու բռնում ու նոր ես բռնում, դու պիտի զուգահեռաբար անընդհատ պատերժկա լինես, պիտի ում ինքը ուզենա կպնի, դիմացին իմանա, որ ոչ թե ինքն ա կպնում, այլ իրանք են կպնում, հասկանում ես, դա հիմա ես ինչ եմ առաջարկում, ասում եմ ժողովուրդ, նայեք, ինքը գնաց դարձավ վարչապետ, լավ, պատերազմից հետո էլի դարձավ վարչապետ, ինքը
Հեղափոխական առաջնորդը չի էլ, ինքը վարչապետն է արդեն, Բոլորի հասկանում եք, վարչապետը, բոլորի, այո, բոլոր ինքը վարչապետը. վարչապետն է, բայց արդեն էլ հեղափոխ, մենք խառնում ենք, այդտեղ շատ լուրջ տարբերություններ կան, ինքը էլ չի կարա ասի ու անի էն, ինչ որ կարար ասեր ու աներ, հասկանում ես, որովհետև ինքը արդեն վարչապետն է, բայց ստեղ դրոշակը պիտի ինքն էլ էտեղ սխալվեց իմ կարծիքով, պիտի փոխանցել ու թողներ դեր ժողովրդին, դրոշակը ասելով ես բարեհոգեբանական մասում ասում, պիտի թողներ դա դեր ժողովրդի մոտ, բայց մեզ թվաց, որ լավ, ամեն ինչ հասկացել են, իրանք էլ են հասկացել, մանավանդ որ սիրո թավշյա հեղափոխություն էր, ասում ենք լավ դե հիմա, բայց արի ուտես, որպես մարդիկ մեջները քեն են պահել, եթե այսքան քեն իրանք իրանց մեջ պահած լինեին 94 թվից հետո, Թուրքիային իմի ծնկի էինք բերել, Ադրբեջանին չէ, Թուրքիային, բայց ստեղ ավելի մեծ քեն են պահել, հիմա կարելի է քիչ-քիչ դարձյալ դա բարձրացնել, որովհետև մենք արժեքների մասին ենք խոսում, մեր խնդիրը անձը չի, մենք հիանալի տեսնում ենք, որ այսօր նույն Նիկոլի կողքը կան մասնագետներ, մարդիկ, ովքեր որ նախկին կառավարությունից են, ախպեր մենք անձի խնդիր չունենք ու չպիտի անձնակ, այ հինդանք անձնականացնում են, մենք պիտի ապա անձնականացնենք, մենք ու իմ կարծիքով երեք շաբթի օրը կառավարության նիստից հետո ինչ որ լսենք դրանից կարծված կլինի իմ հաջորդ կոչը, շատ հնարավոր է որ կոչով դիմեմ, բայց եթե զգամ կարող է պրավալ լինի, որովհետև այդ մտավախությունն եմ ունենում, որովհետև պրավալի պարագայում ես եմ ծառուցանակի ենթարկվելու ու արժե զրկվելու է շատ լուրջ բաներ, պետք է միանանք, բոլորով միանանք, նույն եթերներով կլինի, տարածելով կլինի, ու մի հատ լավ շաբաթ օր կամ կիրակի օր դուրս գալ կամ հարմար օր, հարմար ժամի մի հատ հեղափոխական հանրահավաքան ենք վաբշե, մի հատ ժողով, մի հատ ամեն ինչին իր ասելիքը ասենք, մի հատ կոչն էլ ասենք, որ չնայեք էստեղ կարող է կառավարությունը չի կարա, այս պահին դատարանները սա թափտա ուրիշ դատավորներ բեր, կանգնենք գլխների տենքանով կհավաքվենք շնչեղս կլինեք վաբշե, հասկանում ես, այսինքն մենք պիտի էտեղ պաձերշկեք անենք, որ ընդեղ չկենտրոնանան տարբեր բաների վրա, անեն են ինչ-որ անում են, բայց տես, հիմա իրանք անում են համակարգը ընդդիմանում, հա, իրանք ինչ անեն, ախպեր, ընդդիմանում է համակարգը, պրավալներ է տալիս, ունես պրավալներ, որ ոչ օրենքով դատա հասնում, ոչ էլ կարաս մի բան անես, ոչ էլ բռնապետեն, դասն տանեն կողեն պատվալ ենքան ծեցեն, էշին քերի կանչի, ինչ անեն, ոչ էն մեկը տեսավ մարսեց, էն մյուսն էլ անում, հենց որում էսի են մարդիկ են, ովքեր որ փողը տվել եկել են գործի, ախպեր, իրանք ղազագրեր ունեն, բաներ ունեն, այդտեղ արդեն պիտի ժողովուրդը լինի, Գնել ջան, մի հատ քեզ սենց հարց, ես գիտեմ իմ հետևորդների կարող համ իմասը չիմանա, որ դու Հոլանդիայում եղել ես և Հոլանդիայում ապրել ես, դու գիտես չէ այսօր Հոլանդիայում ինչ ուրեր մեր մոտ, տեղյակ ես, մեր մոտ ինչ ուրեր այսօր, տեղյակ ես, թագուհու ծնունդը պիտի լինի, թե ինչ, քո ժամանակ, երբ դու ստեղ ես եղել, թագուհու ծնունդն էինք նշում, բայց հիմա մենք թագուհի չունենք, իր տղեն գահին եկավ, հիմա ունենք թագավոր, իսկ ապրիլի 30-ը, որը միշտ ծնվում էինք, թագուհու մոր ծննդյան օրը նշում էինք, հիմա նշում ենք թագավորի ծննդյան օրը, դա ապրիլի 27-ն է, և դու տեսել ես տեղ ոնց են նշում թագուհու, թագավորի օրը, ես նախանձում էի, նախանձում էի, ես դրա մասին հարցազրույց եմ տվել մի անգամ հեղափոխության, հեղափոխությունից առաջ եմ խոսել, հետո հեղափոխությունից հետո էլի զանգեցին, ասեցին հիմա ինչ կասեք, ուրեմն ասեմ, որ եկել է, ընկերներիս էի սկզբում շատ ասում դրա մասին, հետո հարցազրույց տվեցի, ասում եմ ժողովուրդ, ես նախանձում եմ, ուզում եք, ես չեմ էլ հավատում բարի նախանձ ասվածից, ով վատով էլ հենց նախանձում եմ, ախպեր, այնքան ընդունել, անկախ նրանից քաղաքական քո հայացներից, չգիտեմ ընդեղ ես իմ ինչերից, այնքան քո առաջնորդին հարգես, ու իրա ծնունդի օրը
դուրս գա օբյեկտներում քայլելու տեղ չի լինում փողոցներով, ու ոնց քայլում ես թագուկ են, պրոստ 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 ասում խմում, ասում խմում, ասենք քեֆ են անում, որտեղ իրանց երկրի սիմվոլի օրն է, կապչունի ով է սիրում, ով ընդ որում բոլորս գիտենք թե թագուհու անվանտակ ինչքան հարկեր է հավաքում, այսինքն բացի այն հարկերը, որը որ կա, մի հատ էլ կա թագուն առանձին մուծվելի կար, չէ՞ որ ինքը մտած բմբուլով գլխարկ դնի, չգիտեմ, ոնց քանի միլիոն անց։ Այս ամենից հետո իրանք, որովհետև դա իրանք պետության սիմվոլն է։ Միասնություն է, գնել ջան, միասնություն, մեկ մենակ թողել, խոսանք, որ մենք այդ ժամանակ ասում ենք, ես էլ եմ նախանձում, ես էլ այսօր գնացել եմ։ Այդ ժամանակ ասում ենք, ասում են ժողովուրդ կարող է, դուք գիտեք, այդ ժամանակ Քոչարյանն էր պրիտոմ ստեղ նախագահը, ասում են ես կուզեի Քոչարյանի կենացը խմեի իր ծնունդի օրը, ու կուզեի տեղ չգտնեի դրա համար, ասես մի կերպ մի տեղ խցկվեի, առախպեր բես խնդրում եմ թույլ տվեք, որ դա տեղ ունենա, որտեղ ես ուզում եմ քեզ վերաբերվեմ որպես սիմվոլի, բայց կներես, արի մի հատ տեսի չես արել, դա ինչի ճիշտ է, ճիշտ է, թագավորը չի սպանում, չի կողոպտում, եթե անում է օրենքի շրջանակներում իհարկե, ասենք մարդիկ նույնիսկ նրանք ովքեր դեմ են գնել ջա, ես շատ կարելի է ծխեմ քո եթերին տանը, բայց այս փողոցը դուրս գալին նշում են նարնջագույն հայտնում, ասում են մենք միասին ենք, ստեղ այսօր ես գիտես քանի օգու հետ եմ խոսեցի ու իրանք ինձ ինչ են ասում, ասում են թագավորը մեզ չի հետա քրում, մենք միասնական ենք, մենք մի ազգ ենք, բայց մեր հայերի հետ խոսում եմ, մեկ-մեկ նայում եմ, մարդկա ձեռ առնում է, ասում է Հոլանդիա այնտեղ գալուբոյ, մալուբոյ, կարմիր փողոց բան, արա ես նայում եմ, սրանց նախանձում եմ, մի ընեց մի հատ միասնական 18 միլիոն մարդ, այդ գալուբոյների մասով Հոլանդիայի անունն է հելել, թող մի հատ գնան Անգլիա, տենան ինչա կատարվում, գալուբոյի չնեսքի դպրոցի տնօրեն չեն դնի, թող մի հատ իշնեն Պարսկաստան, ստեղ քտների տակը, լավ Անգլիա չեն կարում գնան, չեն կարում, թող իշնեն մետ Պարսկաստան էլի, ընդհանրապես արաբական երկրներում միատն է, այդ որտես փագա բանա չէ, մտածեք էլ ամեն երկրորդը հետ են, ի միջայլոց այդ ամեն ինչը հին աշխարից է եկած, իսկ այդ հին աշխարակարգերում ասենք ոչ հոլանդիանը գույություն ունեցել ոչ, չէ, սրանց միասնականությունը իմ համար շատ ոգևորիչ է, որ տեսնում եմ ու այդ միտքը միշտ իմ մեջ կա, եթե լավ բան եմ ստեղ տեսնում, մտածում եմ լավ, եթե հոլանդացին կարողանում է, մենք ոչ չենք կարողանում, մենք էլ կարանք, ուղղակի աշխատանք է պետք տանել, օրի առաջի բանը նայա գնել ջա, որ մարդիկ տեսնեն, որ հնարավոր է, մարդ արարած է, հոլանդացին ասենք որպես մարդ արարած ինքը, ոչ հայից է լավ, ոչ վրացուց է լավ, ոչ գերմանացուց, մարդ արարած է մեր նման, մենք էլ իրա նման, բայց որոշումը կայացրել ընդհանուր ձևով, ընդհանուր մեծամասնությունը այն մակարդակի վրա, այն բարձրացրել են, կրթվել են, հոգեկան մտավոր մակարդակով բարձրացել են ու մի խումբ են հիմա կազմել, որ ասենք ունեն ինչ-որ բաներ, որ ինչքան էլ ուզում կարծիքը տարբեր լինի, այ օրինակ ես թագավորի օրը միասնական են, պատերազմի առումով, Ուկրաինայի առումով, չէ՞ ասեմ, սա Հոլանդիան բոլոր անխտիր Ուկրաինայի կողմն է, որովհետև ղեկավարությունը ասել է Ուկրաինան ճիշտ է, ռուսը սխալ է, ասենք փողոցները դուրս ես գալիս, ախտերների վրա Ուկրաինայի դրոշակ է կախած, կարաս համաձայն չլինես, բայց իրանք միասնական են այդ հարցում, շատ ուժեղ մի հատ հոգեկան միտք, Էդվին ջան, քանի որ քո եթերն է, կարելի է ծխել, խնդրեմ, նո մի քիչ սկողքի կարեմ, ես այդպես մի հատ բան չեմ էլի, նեց ծխելը բոլորս էլ գիտենք որ լավ բան չի, բայց ասենք եթե մարդը ծխում, այդպես բան կա, չէ՞ որ ասում է եկա 40 տարեկան մարդ է ծխում, մեկ է սենց թաքուն հանգցրում է վրազման, ասում եմ ինչ եղավ, ասում է պապաս գալիս է, ինչ որ հարգանքի բանա, բայց դե ասենք, ասենք ես էլ եմ մինչև վերջերս տենց եղել, հասկանալի է, որիս մոտ չեմ տան, ինչ սենց մի ծխեմ, հասկանալի է, գնել ջան, հասկանալի է, ազատությունից լավ բան չկա, գնել ջան, ես ես Հոլանդիայի այդ ազատությունը այնքան եմ սիրում, ազատությունը մեր մոտ սխալ հասկացան, իմիջայլոց ազատության մասին մենք բանից հետո չէ լսեցինք, անկախանալուց հետո, այդ ազատությունը հենց այդ ժամանակների սխալ գծի վրա դրվեց, թույլ տրվեց ամենաթողությունը,
Գիտես, ավանդույթներն ու մշակույթը ազգի հայելին է։ Եթե ուզում ես իմանաս ես ազգովը, նայում ես իրա ավանդույթներին, չէ՞ ասեմ։ Մշակույթին ավանդույթներին, չես գնում տենաս իրանց պրեզիդենտով, հասկանաս այդ ազգով, նայում ես իրա ավանդույթին ու մշակույթին, անգամ կրոնին չես նայում։ Մեզ մոտ շատ կեղտոտ մշակույթ մտավ։ Կիսա այդ սովետականի ու կիսա ինչ-որ ազատականի, կիսա լավ եմ անում, ես սենց եմ կարծումի ինքնահավանության, ինչ-որ սենց մոտ բան մտավ, ընդ որում մի երկրում, որտեղ փող չկա, իսկ որպեսի դու պաշտպանես քո մշակույթները, հավատա բավականին մեծ գումար արդյունք պետականորեն, եթե ուզես պաշտպանել, պահպանել։ Պատկերացնում ես, ես այդ օրինակը շատ եմ բերում, 17 թիվն էր, եթե ես չեմ սխալվում, հազիվ պետությունից մի հատ 50 միլիոն դրամ, եթե չեմ սխալվում, մի այդքան մի խոսքով, ինչո՞ս կավա թիվն եմ խառնում, բայց լավ մեծ կլորի գումար, ինչո՞ս Սունդուկյան թատրոնի վրա, որ մի հատ լավ ներկայացում անենք։ Ինչ ես կարծում, ինչ բեմադրեցին։ Տեպո ապեր։ Որ աղբեր, չէ, ես գիտեմ էդ ինչը, ես ունեմ իմ տեսակետները, ես Սունդուկյանին գիտեմ, եվ այլն, ասկանում, աղբեր, բայց խնդրում եմ մի հատ կգաս, իմ աղբոր տղին Գևորիկին ասես էդ ինչը, դու իրան պիտի ակուրատնի բերես այդ դաշտ, ես չեմ ասում ինքը իրան չպիտի հետաքրքրի, առավել եվս դա Սունդուկյանի ավան ակադեմիական թատրոնն է, ընդեղ պիտի Սունդուկյանի գործերից լինեն, եղբայր, բայց էդի ռեպերտուարին էլ է, դու պիտի իմի մի բանով բերեր այդ երիտասարդին, հետո պեպոն ցույց կտայր, դու չես կարա դպրոցից բերես մարդ պեպոն նայելու, դու պիտի իրան բերես այսօրվա, ես այսօր նայում ենք ամենասաթից շոու ծրագրերում ինչ տրյուկներ կան, ուղղակի ցնդաբանություն է, ուրեմն ես որ Ամերիկայում էի, Էդվին, հրավիրեցին ինձ Լաս Վեգաս, տես հիմա ես ասեցի Լաս Վեգաս, բոլորս հասկացան կազինոն էր, ճիշտ է, Լաս Վեգասից իմ մոտ տպավորվելա ու մինչև հիմա հիշում եմ շունչս կտրվում է, ես նախ ընդեղ զբաղված էի շոուներով, դրանքը որտեղ չտեսնված բաներ էին, ուրեմն ո շոու կա մի հատ, ջրի շոու է, ես մինչև այսօր այն վարակույրը ոնց էր բացվումից, մինչև վարակույրի ոնց էր փակվումը, գիպնոզի տակ է, հասկանում ես, ես չեմ ասում կարելի է Հայաստանում տեն շոու անել, Հայաստանի պայմանները գիտենք, բայց մենք պիտի թույլ չտայինք, որ մտներ մեր բակը հմեկ, հալայնը հումորային բան է ինչ-որ, ուրիշ կանալով, էլի, բայց հմեկով չէ, էլի, էլը մի հատ էլ, չգիտեմ հիմա էլ մի քանի տարի անց, մնացել են տակը, էլի, հասկացանք, հա, մեզ այդ օրերին, էդ էլ եմ հասկանում, էդ օրերը ծանր օրեր էին մեզ, մի քիչ ծիծաղը իսկապես պակասում էր ու տղերքը ապրեն, որ չարչարվեցին, որ մեզ ժպիտ պարգև, շնորհակալ ենք, դրա մասին չի խոսքը, խոսքը հմեկի մասին է։ Դե հիմա մենք շատ բաներ ենք ունեցել, Գնել ջան, որը ափսոսանքով հիմա նայում ենք, ասում ենք ինչի է տենց եղել, բայց անցյալը հետ չես բերի, առաջ պետք է նայենք ու պետք է փորձենք, ասենք ճիշտ ձևով ժողովրդի հետ շփվենք, հույսը չկորցնենք ու փորձենք, ասենք երկար ճանապարհում ենք գնալու, միասին բարձրանանք։ Իմիջիայլով Գնել, հիմա ես այդ մի հատ բան եմ կարդում, ինչ որ մեր ընկերներից մեկը գրելա, որ մի քիչ առաջ այսօր Սոս Ջանի Բեկյանին են ծեծել, ես հիմա չգիտեմ դա իրականության համապատասխանում է թե չէ, բայց ես արդեն մի քանի հատ ուրիշ նամակ եկավ, էսինչ էսինչ անին են ծեծել, սրան են ծեծել, նրան են ծեծել, ես ասում եմ ժողովուրդ ջան, սա արդեն սա կազմակերպված չի, սա ուղղակի բրախած այդ թողած այդ վայրենի
Սերժ Քոչարյանական խմբերն են, դաշտակների երաժշտության տակ, որը այո, ամեն օրը այդպես բանը լինելու է։ Չէ, անկեղծ ասեմ, չեմ հավատում, հələ որ կարող է ինքը fake news լինի, մեր Շատ հնարավոր է, ասենք հետևորդներ մեկը մի բան հետես գրում Հայաստանի, է, տարածել։ ահա, պատկերացնում ես Սերվիթ ջան, այդքան ես ամեն օրով ես ամեն ինչի մեջ, մեկ էլ կարող է գան տուն ու մամաս ահաբեկված մի հատ բան ասի, ասում եմ տուր մամ ջան, էլ թելան որտեղ ես նայել, վերցնում եմ, բացատում եմ, այ եսի տես, ես չի լինում սենց այլ, հա, այլ լինում են, իսկապես, այնքան են լցնում, իրանք բանակով կոնկրետ աշխատում են պրոպագանդաների վրա։ Տես, նույն հիմա այդ օրինակը բերեմ, լրիվ թարմ օրինակ։ Չավուշովլուն մի հատ սենց արեց, չէ՞։ Տեսանք ստենյոզերը ինչքսին, չէ՞։ Բա Նիկոլա դարավ մեղավոր։ Չավուշովլուն ընդեղ սենց անում բլը Նիկոլ դա մեղավոր։ Դե, Խոսքս էդի Իվան իմիջայլոց, էդի եթե ասենք սենց մի հատ բանը, էլի հոգեբանական ես մի զարմանում եմ։ Եթե դու Չաուշօղլուի դրոշակը վառում ես, ու ինքը ասենք էտենց մի հատ բան անում, ու դու զարմանում ես, ասում ես ինչի արել, ես զարմանում եմ, որ դու զարմանում ես։ Երկրորդը էտա, այն որ ասում ես, չնայած էտի արդեն սովորել ենք, ով ինչ անի, Նիկոլն է մեղավոր, ասենք էտեղ ինչ կան բան անեն։ Ու գիտես, դա մեզ թվում է, թե մեր վրա չի ազդում, բայց ասեմ, քեզ ազդում է, իրանք հիանալի գիտեն ինչ են անում։ Ազդում է գոնե հիասթափացնելու վրա։ Իրանց կողմը սենց թենես չես անցնում, բայց ժողովրդի վրա ազդում է, իրանք օգտվում։ Գիտես ինչ, իրանք 25 տարի նպատակային, ես սա հանցագործություն է, նպատակային դպրոցների վիճակը դարձել են մինուս 8 մակարդակի, պետական կրթությունը զրոյական մակարդակի, հասկանում եք, որպեսի անգրագիտությունը տիրի, որովհետև այդպես տիրել է հեշտ է, հասկանում ես, հիմա ես նոր սերունդ է, իսկապես բարդություններ կան, իսկ կրթության բանը դա են տարածնա, որտեղ որ հեռահար ծրագրերով, այսինքն եթե հենց այսօր նվիրված աշխատում է կառավարությունը կրթությունը վերականգնելու շուրջ պետական կրթությունը, դրա պատուգը դու տեսնելու ես 15-20 տարի հետո։ Եթե հենց այսօր ինքը աշխատում է դատա իրավական համակարգի շուրջ, դրա պատուգը տեսնելու ես 15-20 տարի հետո։ Ախպեր, մենք պիտի հասկանանք, որ մեր երկիրը 25 տարի գոյություն չի ունեցել, fake-ը եղել, դատարկ տեղ է եղել մի հատ, ու մեր աշխարհը բայց այդ ընթացքում գնացել է, մենք 25, իրանք մեզանից, այդ որ ասում են, ես են թալանել, են թալանել, դո էդ էլ հեշ, իրանք թալանել են մեր ժամանակը, ու մենք պիտի մի հատ այդ 25-ը համեջ բերենք, համեր զուգահեռաբար նենց անենք, որովհետև այդ ժամանակ էլ աշխարհը չի կայանում, չէ՞, մինչև դու հետ կբերես, զուգահեռաբար էլ գանք հասնենք, էդի հասկանում եք էդ ինչա, սրանց ամենամեծ հանցագործությունը տեղա կայանում, թե չէ ըստեղ են փողկերել, ընդեղ են լափել, ընդեղ են արել, այդ ամեն ինչը վերականգնելի է ժամանակը, չէ՞, մենք մի անգամ ենք ապրում, չէ՞, ասենք որ 3000 տարի չենք ապրում, ախպեր, մի հատ մի 80-ից 100 տարի է, դա թույն, ամենաթույն ձևերով եմ ասում, որից մի մասը քո պատահնեկությունն է, մանկությունն է, դրան արդեն всё, մնացած կյանքդ բանվորություն է, արա եղիր ես բանող ես։ Գնել ջան, հիմի չես պատկերացնի, եթե տարիներին ինչքան եմ նեղվել ու չեմ տեսել Հայաստանում ապագա, ասենք այդ սպիտակ ցեղասպանությունը, որ տեղի էր ունենում, ասենք փախնում էին Հայաստանից, մեր մոտ ինչքան էին գալի Եվրոպա, ինչեր էին պատմում, ադեկվատ մարդիկ էլի, որ նայում էիր, ասենք ասում էր, ասենք ու եկել ասնե 5-6 տարվա մեջ իրան դրսևորել է բան, ես միշտ հավատ չեմ ունեցել, որ այդ տարիներին, որ Հայաստանում ապագա կա, հեղափոխությունը եղավ, հեղափոխությունից հետո տեսա փոփոխությունները, տեսնում եմ օրեցօր, թեկուզ պատերազմ, կովիդ, ես տեսնում եմ, որ ապագա կա, անգամ հիմա այ ապրես պատերազմից հետո, այդ պատերազմյան Հայաստանում ավելի հեշտ ենք տեսնում վաղվա օրը, քան են ժամանակ հնարավոր է տեսնել, մառախլապատ կյանք էր, ինչի չգիտեմ, սա էդ տենց հայք է, որ իրա ջանի վրա չի զգացել, եկեք ժողովուրդ ջան, սենց նայենք էլ բոլորիս ընտանիքներում, հա, որ մենք բոլոր ընտանիքի անդամներով տանը կարողանում ենք նախաճաշել, հաստատ են փոքրիկ հավաքույտներին, որ լինում ենք ինչ-որ ամենամոտիկ բարեկամի երեխի ծնունդին բոլորը ներկա են լինում,
Լավ, 80% գոնե ներկա լինում են, էլի չէ։ Բայց ինչի արդյունքն է, այդ ինչ, բա ոնց է եղել։ Անես չէ, ոստեղ ապրելու, ասենք հացի փող չեն աշխատել, գնացել են։ Հացի փող չաշխատողը չի կարա կյանքում Հոլանդիա հասնի, ոչ էլ Ֆրանսիա, ոչ էլ Գերմանիա։ Հացի փող չաշխատողը մաքսիմում կարա մի 20,000 դրամով հասնի ՀՀ արմավիր Ռուսաստանի, էլի ասենք հերու էլ չի ձգի, էտա Մոսկվա էլ չի ձգի։ Է ախպեր, բայց էտ հենց էտ ներվը, էտ չտենալը, էտ չլինելը, էտ ամեն ինչի, ապագա չտենալը, կյանք չտենալն ա դրդել, որ գնան մարդիկ։ Շատ Ու ադեկվատ գիտես, մարդիկ գնել ջան, շատ հա, մարդիկ հզոր բայ մարդիկ են իհարկե, դեսել։ Ու չեմ ոսկե, մեղադրել երբեք, երբեք չեմ մեղադրել, որովհետև մտածել եմ, ասենք մարդը եթե իր հարազատ երկրում այն օրին են հասցրել, որ փախել է, ասենք ոնց կարելի է այդ մարդուն դրդել կամ մեղադրել, որ փախել է։ Ու իրենց օրինակ ինքը այսօր վատը այն է, որ մի հատի, 10 հատի չի, հարյուրավոր, հազարներով մարդիկ փախել են այդ քանի տարվա մեջ, ու այդ դրանք կոկորդիլոսի նման արցունքներ են տանում, որ ամեն ինչ արել են, բանակ են սարքել, ու բոլորը սախր տեսել ենք, հերվից թե զգացել ենք, որ թալանել են երկիրը, ուղեղի արտահանում ա եղել, փողի արտահանում ա եղել։ Ուղղակի ախր, այն որ ասում ա թուրքը այդքան վնաս չի տվել մեզ, ինչքան դրանք, ու հիմա այնտեղ կանգնել են, գոռում են առանց թուրքի Հայաստան, եթե իրանք իսկապես լուրջ են ասում, որ առանց թուրքի Հայաստան, ես իրան ծենորներն էլ հորդորեցի, մի հատ մեծ բաժակ ժաբել են խմում սաղով ու փրկում են Հայաստանը թուրքի։ Տես, հենց այսօրվա օրինակ ասեմ, ախր այսօր հյուրս տիկին Շուշանիկն էր, որ Ռուստամներ լայվ էր արել, կհիշես, որ բաներ էր պատմում, այսօր հեռուստատեսությունում իմ հյուրն էր, ես կինը նայ հաս առաջի հասկից հասարակ բան, վերաբնակեցման ծրագրով իջել է Քաշաթաղի կողմը, մեր հայրենիքը այն հողերը, որ Նիկոլը դավաճանությամբ տվեց թուրքին, ծախեց։ Նա ես իմ աչքով տեսել եմ, ես այնտեղ թիզ-թիզ սաղ գիտեմ, բայց իմ տեսակետը դնում են կենկոմ, հազար անգամ լսել։ Ուրեմն գնում ա, այն ինչ որ պիտի տուն տային, անասուն տային, չգիտես ինչ էր խոստանում են 96-7 թվերին, գնում ա ոչ մի բան, հազիր մի հատ խոզ ա կարում ա խոզի, ես խոզը պահում ա ճտեր բան, մի քիչ շատ ասնում ա, հետո մի հատ կով ա առնում, տես պայելով, պայելով, չարտաշ ինքը իրա սաղորով, չարչարանքը գյուղի գիտեր, դարձնում ա 12 հատ կով, մի օր գալիս են, ասում են մի րոպե, ասում, ու արդեն այդ իրանց գյուղում 270 գլուխ անասուն կա խոշոր, կարես ասում են, ասում ստեղ անասունի մեջ հիվանդություն ա ընկել, կարես ասում են ինչ հիվանդություն ա, ստուգում են իբր, ասում են հիվանդ ա, սրանք սաղ պդի տանենք, հավաքում տանում են, ես մարդիկ գնում են Գորիս, իրանք են ստուգում, գայս էտ են հիվանդությունը, որ մարդուն էլ ասում, Արա սաղ մաքուր չի կարա, էլի 270-ատ անասուն մի գյուղում լինի, ու ոչ մի հոգի մարդ չի վանդանա, չէ, ասենք եթե 270-ատ, ամեն մեկի համար փոխանցում են 80-ից 100,000 դրամ, իբր տեսեք մենք ձեր մասին մտածում ենք, պետությունը աջակցում է, բայց այդ տավարը 500,000-ից տավարը, կոնկրետ խափում տանում են ապեր, հիմի ես մարդիկ, ասենք բա որ վերաբնակեցնում էր, վերաբնակեցնողի մոտ 100 հոգի տանում են 80-ը հետ ա գալի, վերաբնակեցնել, այդտեղ փաստականներին տեսնում ենք ոնց են նայում, այդտեղ 3% տակ նայեր, ստեղ երևի Երևանից սաղ կգնային ընդեղ, ասենք ես մի հատ պրիմիտիվ օրինակ եմ բերում, կամ այդ խմելու ջրագծերը քանդում տանում են, ինչ հատ տարուբայա, որ ծախեն երկաթի տեղ արա, գյուղին զրկում ես ջր, այնպես վայրենություններ գոյություն ունեն, դրանք վայրենությունները, ու են դու լավ էիր ասում, դա հիվանդություն է, հիվանդ են ես մարդիկ, ֆսիխ են, սրանք անջատած են,
Ու իրանց իմացած հայր, իրենք ճիշտ լոզունգով էլ են։ Իսկապես իրենք գիտեն, որ հայրենիք են թրգում։ Ուղղակի իրենց հայրենիքը սահմանափակում է իրենց տան պարսպով, որը հիմա սկսել է երերալ, էլի։ Ասենք, լավ, մինչև այսօր այն օրը հարց եմ տալիս, ուղի հարց եմ տալիս Լևոն Քոչարյանին, արա ախպերական պատասխան, ինգեր, արի կլինի, ես քեզ չեմ ուզում ատեմ, զզվել եմ ատելուց, ուղի հարց եմ տալիս, հենց իմի, եթե Նիկոլը հրամանա տալիս Ղարաբաղից, տանգեր են վերցնում, գալիս են ստեղ ձեր միջով անցնում են, երթերի որ չես դատապարտի, ձեր միջից էլ մի 10 հոգու գնդակ արում են, ասա հորը սարև չեմ դատապարտի, արա ինգեր ինչ կապ ունի հերը տա, հանցագործություն արա, որ հերը տա ուրեմն այ կես բան, բայց այն գնդակը հարվողը հեր չէր թե երեխա չէր, հասկանում ես, մենք լռիսս ցնդած վիճակը, կամ ախպեր ջան հելելեք ռոման եք տպումը տե, նու ուզում եք տպեք, հարցակվում եք վրեն, արա այդ տղեն հազար հատ տուն ա մտել, հազար հատ տուն ա մտել, բարիս բուն իմաստով, 1, 3 հատ էլ 0, հազար հատ տուն, ես երկրում, ես ճիճու երկրում, ու ամեն մեկի տուն մտելուս մետ տոպրակովա, թե երկու տոպրակովա, թե գումարովա մտելա, արա այդ տղեն, այդ տղեն, ինչ որ բաներ չունի, արա դուք սաղեց գիտենք ինչ ունեք, հայտարարագրերներդ նայում ենք, կարելի է մի հատ ցելի ՆԱՏՕ-ի բանակցին էլ, արա ընկեր ջան, արա մի հատ տուն գնացեք էլի, ձեր բարեկամի տուն չէ, անծանոթ մարդու տուն, մի հատ տուն մտեք էլի, արա մեկի տուն, մի հատ հաշմանդամ տղի տուն մտեք մի հատ, ու մենք էլ ուզում ենք հավատանք, որ դուք մաքուր եք եղել, գնացեք թող այդ տղեն ձեզ դիմավորի, բան մի տարեք ախպեր, մտեք ասեք մի հատ ջուր կտաք խմենք, ախպեր ոնց իրանք, բայց գնել ջան անում են, իրանք գիտես չունեցող մարդկանց փող են տալի, նույնիսկ տաքսու փողներ են տալի, որ իրանք հետ գնան, չգիտենք որ միջայլոց ես այսօր ասեցի ով ա եղել այդ բանը, մուրացկան կոչեցյալը, բացահայտված է նա ով ա եղել, ինձ մեսենջերով ուղարկել էր, այն սենց մի հատ չգիտեմ Հայաստանում կա, տես Պարսկաստան կա էլի, որ սենց պտտվում են, սենց խփում են մի քանի ընկերներով, հետո ֆռում ես, ասում ես ով ա, եթե գուշակես ինքը գալի կանգնում, պատկերացրա այդ նույն խաղը, բայց դու պտտված չլինես, սենց կանգնես նայես ու երեք հոգի դեմդ կայնած ու մեկը չես թրփի, դու ասես դու ես, ասի ախպեր ես չեմ, ասենք այդ նույն վիճակն ա, կամերայով բանով բռնել են փողը տալուց ընդեղ ավ կռոտիտ, ասում եմ մուրացկան էին, բայց իշխանության ժամանակ էլ էին իրանք այտենց, ես այն ժամանակ իրանք շատ էի ձեռ առնում, առաս մի տղեր խնդրում են գոնե սովորեք ճիշտ խոսալ, չեք սովորում, գոնե սովորեք սուտ խոսալ, այն դուք ճիշտ չեք կարող ասեք, դուք ճիշտ բառի հետ ոչ մի կապ չունեք, թուղթ ու գրիչը տաք ձեռները, ասեք գրեք ճիշտ, մեջը 4-ը ծխալ կանեք, այն բանը հիշեցի գնել, որ Սերժը այն որ նստած էր 4-4 լուրջ լուրջ ասում էր օգնեք բացահայտենք, բայց օգնեք բացահայտենք, ախր այդ բանն է էլի, ասենք ժողովուրդը դրանից ներվում ա գնել ջան, ես իսկ գիտես ինչքան եմ խոսում, ասում են այդ մինչ ջան, ասում են մենք քո ասենք էս չենք անասուն չենք, ասենք հասկացանք խապել խապել գոնե լավ խապեն, ասում ա չափալախում են հերեսներից, ասում են մենք չենք եղել, ասենք այդ մակարդակի վրա էլի, բայց ձեր ժողովրդին գնել ջան, ես եթերը դրա համար արեցին այդ բանով, որ ժողովրդի այդ բաժակը լցվել է, ես երկար ժամանակ ասում եմ չի կարելի սпасել դրան, երկու կողմին եմ միջայլոց ասում, հներին էլ ասում եմ մի տարեք դրան, որովհետև ձեր համար էլ վատ է, իսկ եթե ձեր համար վատ է, դուք Հայաստանում եք գտնվում, Հայաստանի համար է վատ, ասենք ես չեմ նայում որպես, ես մեր պրոբլեմն են չէ հները, մարդկա ինձ ասում է տանեք, ես էլ այդ ժամանակ չէ, մեր պրոբլեմն է, մենք պետք է լուծենք, բայց պետք է մի բան արվի, ես իրանց հետ խոսում եմ, իմ եթե իմացած էլ քայլ պիտի լինի էլի ախը, հա խնդրեմ ասա գնել ջան, դիմացից էլ պիտի քայլ լինի էլի ախը, հա ախը իրանց համար էլ ձեռ չի տալիս, հասկանում ես, իմ ասենք
Ժողովուրդը հենց փողոց կամ ասենք ոստիկանները սկսեն քայլեր անել, ինչ որ բաներ ասեն, դսեկան մտան երկրորդ բան, այդ ազգային ժողով, փողով, բանով, խափելով, բան, մեկան մեկան ազգային ժողով։ Այն վանեցան, ասում եմ ես էլ չեմ եթալու ազգային ժողով։ Եվ լիանի որ դու այն ժամանակ որ եթում էիր, լիանի քեզ տեսանք ուսալուց, մի հատ էլ չես եթալու։ Դու ասեք 10 տարի էլ չես, մարդիկ ոչ մի բան չեն զգա։ Նայ, հետո մեր ժողովրդի մեջ մի հատ ուրիշ բան կա։ Ասում եմ, եթե ազգային ժողովուրդ պիտի խոսաս անպայման։ Այնտեղ կա տարբեր ֆունկցիաների բաժանված։ Ասենք կան որ կոնկրետ օրինագծերն են, իրենք հռետոր չեն, չեն կարող ասել, կամ որ համենեն, համենեն, կամ որ ես ինչ խոսքով։ Բայց հարցը դրա, նայ, ես ասում եմ, երևի ես զապակ եմ ես իմ մասով, մի քիչ երկար նստեցի, բանա, հարցը գիտես որտեղ է, ես էլի եմ ասում, պիտի հեղափոխության դրոշը վերականգնել։ Հեղափոխության դրոշը պիտի, չէ, մեզ է, հետո որ ասում ես, փողով առան, ցավը տանեմ, ինչի՞ չի լինում Հոլանդացուն առնել։ Ընկեր, ուրեմն հետ ենք մենք, ու մենք արժանի ենք, ընկեր, նայ, մենք մեր տեսանկյունից ենք նայում, բայց մեր միլիոն ու կես, լավ, սենց կսենք, միլիոն ու կես ընտրողից, մեր երկրում, որ միլիոն ու կես կարաբ մասնակցի ընտրության, 330 000-ը 270 նրան, 60 նրան։ Ձեն տվեց իրանց։ Ախտեր այդ մենք ենք, է, այդի խախը չէ կավարեց։ Ուրեմն մենք արժանի ենք սրա։ Մենք հիմա ոչ թե պիտի նայենք ճիշտ նուսուխ, այլ պիտի նայենք ոնց դուրս գանք այս վիճակից, որ ընդհանուր ճիշտն է, որովհետև այդ է մեր վիճակը, մեր ոնց ասեմ, լավ փողը տվեց, տվեց, բայց այն հո վերցրեց ու գնաց ձենը տվեց։ Բայց քո հարևան կարող է ուրիշ երկրից է, ուրիշ ազգի է, չենք է, սա մեր ընդհանուր հասարակությունն է, ու մենակ մեր հասարակության մեջ էր հնարավոր, որ սրանք էլի բարձրանան այդ փիլիականները, աստիճանները, այդ աստիճաններով տեռարիստ բարձրացրածին, էլի բերեցին մծրին այդ աստիճաններով, որ բարձրացրին, ուրեմն այդ է, լավ ավատ է այդ է։ Բայց ես առաջարկում եմ այլ տարբերակ, ասեմ ախպեր, եկեք գաղափարի շուրջ համախմբվենք, գաղափարի շուրջ, որ ես երկիրը պիտի երկիր դառնամ, եթե մենք այսօր զբաղված ենք սրանով, ուրեմն մենք հաստատ զբաղված չենք, չէ՞, տնտեսություն բարձրացնելով, եթե զբաղված ենք տնտեսություն բարձրացնելով, հաստատ զբաղված չենք, չէ՞, զենք առնելով, որովհետև պիտի փողերն է, որ առնես։ Եթե զբաղված ենք փող առնելով, նորմալ է, չէ՞, որ եթե մի տարի հետո թուրքը վրա տա, մի հատ էլ այդ հարցերը առաջանան մեջները, ասեն ես ոնց կրվանք, դի կրվանք։ Արանգեր, նմանվել ենք մի հատ խամիակի, այն որ ցած կլոր բան է, լո մեջը վազում է։ Կլոր, հա, էշը վազում։ Դեռ չի հասել։ Դրա չի կարելի։ Եկեք դուրս գանք դրանից, ախպեր, եկեք բարձրացնենք գաղափարը, հեղափոխության դրոշը, հետ վերցնենք, մենք իջացրել ենք, եկեք էլի բարձրացնենք, համախմբվենք գաղափարի շուրջ, որ ես երկրի, ով ուզում ա լինի, որտեղ ով ուզում ա լինի, ոչ երեք, ոչ այսօր, ոչ վաղը, ժողովուրդը պիտի իսկապես տեր կանգնի ու չպիտի թողնի կառավարության վրա, կառավարությունը դա քաղաքական բան ա, ինք քաղաքականապես էլ, պրիվետ ծավտանը, Մերի ջան, բարի երեկո, բարով եկար, քաղաքականապես էլ ինքը լծակ չունի այն մյուս քաղաքական ուժի դեմը առնի, ոնց կարա ինքը այս քաղաքական ուժը լինի նրա դեմ, առ չի կարա, այդ մենք պիտի շատ բաներով մասնակցենք, այո, ոնց ես Մերի ջան, շատ լավ, տրամադրությալ միլիոն, ձերը ոնց ա, տխուրը ստաց է քեզ իջա, չէ, ես կամաց եմ խոսում, որովհետև տունը բոլորը քնած են, հատկապես պապան, որ գիտես, արդեն 2.5 կեսը անցել է Հայաստանում, Մերի ջան, քո մոտ 1.5 կեսը, իմ մոտ 12.5 կեսը, մենք երկար խոսացինք տարբեր թեմաներում, ու երբ դու մտար եթերի տակ, տեսա, համ ես էի ուզում քեզ միացնել, ու լրիվ ասացին Մերի միացրա, բայց գրում են Մերի ջան, հանկարծ քֆուր չտաս, չէ, գիտեմ, որ ոչ թե ուշունցի բանով դու հանելի, այսինքն Մերին շուտվանից ա սպասում, որ մտնի,
Չէ, գնալ ջան, ես բուկվարն 5 րոպե ա մտա, ցես երբեք սկսել։ Էդվինը մի անգամ Պատահական, պատահական լրիվ։ Տեսա Էդվինը Էդվինը շատ հանգիստ, սենց բրիտվայա վերցրել, մանր-մանր գնում է։ Էդվինը հայց գցեց, բայց ես վերջեցի, որովհետև նու ակնվար չեմ, բայց ժողովրդն ասում են էլ մի սկսի բովշեմ, համոզին, սենց Չէ, ասել։ լավ է, որ եկար, Մերի ջան, լավ է, որ եկար։ Հիշում ես վերջի անգամ լայֆը, որ խոսացինք, ես այնտեղ ասում էի, որ ժողովրդի համբերությունը լծվում է, արդեն ես վտանգ եմ տեսնում, որ ժողովուրդը արդեն ոտքի կանգնի ու արդեն քայլերի գնա, որը ոչ մեկս չի ուզում։ Որովհետև համ ժողովրդին ա վնաս, համ հներին ա, դե ջանդամ այդ հներին, համ էլ Հայաստանի համար ճիշտ չի։ Ու ասենք այսօր տեսանք, այնտեղ հարձակում էր եղել Մարտիրոսյան անունով մի ադեկվատ մարդու վրա, հիմա մենք տարբեր տեղերից լսում ենք, ասում ենք, չի, ասում են, չգիտենք որը ճիշտ ա, ճիշտ չի, որ տարբեր տեղեր հարձակումներ ա լինում։ Ինդիվիդուալ մարդկանց վրա, ասենք մարդ իր տունը կանգնած հարձակվում են տան վրա կամ ինչ որ բան են անում, ու ժողովուրդը, մարդիկ, ասենք հասարակ, քաղաքականությունով չեն զբաղվում, հասարակ մարդը արդեն համբերություն չունի, այդ արդեն ջղերի բանը չի, նա արդեն հասկանում է, որ վտանգը, ասենք ինքը չհամախմբի, չծեծի, իրան են ծեծելու այդ մակարդակի վրա, այդ բանով ինչ կասես այդ հարցով։ Ես մի անգամ կոչ գրեցի, ոչ թե կոչ գրեցի, այլ միտք ապրեցի, նախ ուզում է իմանալ ժողովրդի կարծիքը, հետո ինչ ուզում է լինի, լայքերի քանակից հասկանում ես, թե ինչ է կատարվում, հա? Ու ես ասեմ, որ մեծ արձագանք ստացավ այդ իմ գրառումը, ես գրեցի մի հատ կոչ, մի հատ գերդ չանենք, մի հատ կարգախոսով, որ դեմ ենք ընդդիմության կոչերին և պահանջներին, այդքան բան, ծիրունը երդ, խոսքի ոստիկանների օգնությամբ, իրանց ուղեկցությամբ, երդ, ինչ որ մի հատվածից մի հատված, որ այդ քանակը ժողովրդի ցույց տանք, որ Եկեք մենք մենակ դեմ ենք, ֆիքսենք, որ Հայաստանի Հանրապետությունում ոստիկանները սահմանափակ քանակով են, էլի։ Այդ խեցերը չգիտեն բոլորը։ ադ էին լրբազավրների նման մենք ոչ ենք պայի մեզ, որ մեզ շատ պետք կա խոսքի, մեզ պետք կա գալ ու մենակ մի բանի համար, որ ընդեղ ծադրող այդ լրբազավրներից չմոտենա, այդքան բան, բայց այդ քանակը ցույց կտա խոսքի ինչքան մարդադեմ է։ Ես այսօր մի քանի կադրեր եմ տեսել, ճիշտ ասած մեկը շատ հուզիչ էր, ահավոր հուզիչ էր, ուրեմն սենց հիստերիայի մեջ ընկած ղեկին նստած մի հատ որձ, ավելի շուտ էգավորձ, որձեր էգի մատուռով կարտայությունը, ուրեմն ինձ թվում ա սա Եվրոպայում ապրած ինչ-որ մի հատ դաշնակա, որովհետև ինքը իրան այնպես էր պահում, իբր ինքը ստրես ա տանում, ինքը որ ստրես ա տանում, արդեն ոստիկանությունը պիտի իրան ճիշտ հասկանա, իրան ձեռ չտա հանգած, բայց խոսքի եթե ես ոստիկան լինե, ես չէի հարցնի ձեզ, խոսքի միգուցե սկորի կանչեմ, հա, ես չէի հարցնի, ես տուժ է կզանգեի սկորի, ես իրան ղեկից քարշ տալով կհանեի, որտեղ ինքը հոգեկան շատ խանգարումների մեջ էր, ինքը ապաստնի վարորդ էր, ասեմ, հա, մանավանդ որ մեքենայի մեջ բալիկներ էին նստած, այսինքն մեր ոստիկանությունը ինչ ուզում ես ասա, չի սովորել դեռ իրա ձեռքի զենքը օգտագործի, եսի նկատի ունեմ օրենքը, պարտադիր չի դուբինկա լինի ձեռը կամ ինչ որ հրացան լինի, նա պետք է իրա օրենքը սովորի օգտագործել, թե քաղաքացու շահերը պաշտպանելու համար, թե անկարգ քաղաքացու տեղը դնելու համար, այսինքն քաշ կտայի այդ մեքենայից կհանեի, կմցնեի սկորին ու կասես հիվանդին տարեք, իսկ բանալիները կտայի կնոջը, եթե ադեկվատ լիներ, թող քշեր, այսինքն ինքը ընկել էր մի հատ սենց հիստերիայի մեջ, դուք ժողովուրդ չեք պատկերացնի, տեսել եք թե չեք տեսել, չգիտեմ, բայց նես տպավորություն եք, որ ես այդ մարդը բան կնել, որ էպիլեպսիայի մեջ այդ հիստերիայի մեջ կգնի էպիլեպսի կոնցորներ, բայց հարցը նայա, որ հենց ամեն ինչ վերջացավ, փռած կնգասնեց սաննկարիշ, այսի վերջներ, ես որ ես տեսա, մտածում եմ Երևան թե դե ինչքան աննասուն ես դու, գոնե այդ վերջին փուսոկը կտրեիր, այ ապուշ, նոր դնեիր, արա դեն Ուր այ կոմոդ կա մերի էտի։ Այ ես էտի կդնեմ, եթե ուզում եք, ուղղակի շատ Խնդրում իստերիկա, ինձ էլ ուղարկի էլի։
Ու հարց Իսկ նայնա, որ ուղարկե դու էլ խնդրեցիր, որ այդ մահացածը կնոջ, բարեկամները խնդրել են, այս հարցը չշարգել, ինքը կանգնի ասում է, ես երեխո հետ անցնում եմ, հեստա ինձ կսպանեն, դուք այդ անասուն ինձ կսպանի, այս էս մի հատ հոգեք կան, էլի, սենց խանգարում ստացած մի հատ բղուկ, վերջում էլ ցող նկարեցի ու ձեռներ կցումա բանին, էլ են, Խնդրում եմ, ինձ PM-ով ուղարկի, ինձ բան, էլի, PS-ով ուղարկի։ Ես դիտի տեսա, ասի մամա ջան, ցնես դերասաններ հատուկ են բերել, իրոք ամբողջ Երևանը լցված է արտ երկրից եկած դաշտակներով։ Դրանց ոչ ես ասում ռուսներին են մոտեցել, փող են առաջարկի, ասել են ինչ քանի հոգի կա կստեղ, ինչքան պետքա կտանք, եկեք կպեք մեզ։ Ու ոս աղջիկ էր պատմում։ Գներ ջան, ես նոր իրանք ասել են ապր մեկ Մոսկվայից եկել ենք, որ ընդեք կպնող չնի մի քանի աղջիկ։ Գներ ջան, ես նորություն ունեմ, որ Բրյուսովի համալսարանի ռեկտորը իր աշակալներով պատրաստվում է ինչ որ քայլերի։ Ես լսել եմ, որ Լենականի Ախուրյանի շրջանի ինչ որ այնտեղ ԶԱԿՍ-ի ինչ որ մի հատ տխմարտիկին նույն կերպ ընգասան է տուն, դռնե դուր մարդա ուզում հավաքի, սեզ բաներ շատ կան, պրոստը գիտես ինչ, պետք է մի հատ հասկանանք, դրանց դեմը առնելը ոնց է առնելու, ես չեմ ասում, որ հեսակահելնեն, հեղափոխություն կանեն, ես հազար անգամ գրել եմ, թե ինչ կանեն, հա, չեն կարա, սա չի հարցը, հարցը նայա, որ ամեն մի քաղաքական գործիչ կլինի, կամ դասատու կլինի, կամ չեմ անում ով կլինի, դասխեք կլինի կամ ռեկտոր, ինքը պետք է իր տեղը վերընգած լինի, այսինքն նա իրավունք չունի։ Օրինակ վերցնենք փաստաբանների պալատի ղեկավարությունը, այն որ ռակիրովկա եղան են իր անգերոջ հետ, հիմա այն մեկը դիրեկտորն է, այն մեկը ղեկավարն է փաստաբանների պալատի, փոխվում են էլի, ապա Սերժ են անում, էլի Սերժ են անում, էլի ապա հիմա նայի, ես նա ուզում հասկանամ, դու դիրեկտոր, ի՞նչ գործ ունես քաղաքականության մեջ, դրա վզին պետք է տան դու շպրտեն, ով ուզում է լինի, նա իրավունք չունի քաղաքականության մեջ մտնի, ու ես ձեզ ասեմ, որ այս բհուկների, ոնց որ ասում են, թիկունքն է, հա, սրանք սրանցով են վերջանում, սրանք ինչ անում են, այս փաստաբանների պալատը լավ սրանց մաքրում է ժողովուրդ, մի հատ պետք է հասկանանք, այդ սա ժողովուրդը պետք է անի, Գներ ջան, ով ինչի իրավունք ունի, օրենք կա։ Չէ, ասում եմ, մենք ժողովուրդն է շատ բան պիտի անի, ընդեղ թե չէ որոնք կա օրենքի գործիքակազմերի մեջ, դու չես Հայաստանում ինչ օրենք, սրանք ախր իրենք գրել են օրենքը, իրենք չգիտեն հիմա ինչ են անում, իրենք չգիտեն որտեղ ինչ բաց են թողել, ինչ լազեր կային թողել։ Իվան ջան, գնես ջան, այսինքն քո ասել որ ժողովուրդը պետք է պետական մարմինների փոխարեն ինչ որ մի բան անի։ Չէ, պետական մարմինները իրենց գործը կանեն, ով նորմալ չի անում, ժողովուրդը պետք է ացելիք ասի։ Ժողովուրդը ասելիք ասի, դու դա գալես, ժողովուրդը պետք է չաշխատի, չպետք է ապրի իր կյանքով, չպետք է զբաղվի սաղորը ցույցեր, պետք է անի սրան նրան գործի առնի։ Չի համար սաղորը, կոնկրետ բազավորում ես կոնկրետ կառույցի վրա, ամեն շաբաթ մեկ կառույցի մեջքին հելնում ես, դա ցենք խելոք վերընգնում տեղները, էլ ասելու չի։ Ուրեմն ուրեմն պետք է կազմակերպենք, գնել ջան, 4 տարի ասես մի շտակ ներմուծան մենք, ուրեմն պետք է կազմակերպենք, չգիտեմ, դա կլինի որ կազմակերպություն, հստակ արձանագրված օրենքով։ Չէ, ցավը տանում, այ կակրաս չէ, ոչ, դա չպետք է լինի, դա հանկարծ մի հատ կազմակերպություն կամ քաղաքական ուժ, էլի չի ստացվելու, մուտիտը միշտ կա ու կա, ասում է ինչ մուտիտը դուրս է եկել, հայերը նեղություն չեն կաշում ապտել, հիմի օրինակ այդ է ինքնուր խոսում էլ, ուղղակի չգիտեմ, կրկնվեմ երևի, բայց ասեմ, որ ուշես միած, այդ ազգային ժողովուրդ մոտ որ հավաքվեցինք այդ նամակ բան ուղարկի, ճիշտ է, ինքը շատ անհարմար ժամ էր ու ինչ որ կոչել չէի արել, ասել էի ես գնում եմ, եթե մարդ կա ուզում ա գա, համեցեք եկեք, փառք ասում եք, նայեք եմ, բայց իմ կարծիքով պետք է կոնկրետ կոչով հեղափոխության դրոշը նորից բարձրացնել, հեղափոխություն ոչ թե իշխանության դեմ, բարքերի ու արժեհամակարգի դեմ։
Ասում եմ աշխարհը, երբ որ օրենք էր գրում, գնել ջան, երևի խաբար չէր, որ հայեր գոյություն ունեն, մեկ էլ դաշտակներ։ Որովհետև մենք, ես օրինակ կյանքում չեմ տեսել ոչ մի երկրում, որպեսզի իրանց ընդդիմությունը աշխատի, հակապետական ինչ-որ քայլեր անի, պետության դեմ ինչ-որ քայլեր անի, վնասի, ես ատենց պետությունը չի գիտեմ։ Ախր դու տեսել ես, թե ինչպես են որպես իշխանություն հակապետական քայլեր անում, ընդդիմություն։ Հա, որպես իշխանություն տեսել։ Մերի ջան, ընկերներ ջան, մի վարկյան, ստեղ մի հատ բան կա, երկուսը էլ ճիշտ եք, Մերի ջան, ցենս բան ասեմ, ես եթերի ժամանակ գնելը մի հատ ցենս բան ասեց, որի հետ ես համամիտ եմ, ասում է հեղափոխությունը, դա շարժում է։ Այսինքն 18-ին բոտի են կանգնել ու շատ մարդիկ կարծեցին հեղափոխությունը արեցիք, վերջացավ։ Նա չի վերջացել, նա գնում է։ Այսինքն որոշ ժամանակը մեկ ժողովուրդը մենք միասին պետք է բոտկի կանգնենք, ինչ որ ազդակ հեղափոխությունը, եթե նույնիսկ պետական մարմինները, թեկուզ ասենք Պաշինյանը, թեկուզ ազգային ժողովը ճիշտ չի աշխատում, ասես մատնացույց անենք, ասենք դուք պարտավոր եք ճիշտ աշխատեք։ Հնդիմությանը նույն բանը, կամ ասենք չհնդիմությանը։ Մի առժամանակ գնել ասում է, դա հեղափոխության առումով, դա շարունակվում է, բայց ինտեգրալ ձևով պետությունը պետքա գործ անի։ Օրենք ունենք, որը պետք է աշխատի, ու նա պետք օրենքը, եթե չի աշխատում։ Նիկոլը չէ՞ պետք հելնի ասի ժողովուրդ հավաքվեք, Նիկոլը վարչապետն է։ Նիկոլը էս էսօրվա էս ցույցը անողների ակցիաները, էս կրտուք անողների վարչապետն էլ է։ Ինչը չի կարա ասի ելեք հավաքվել։ Հասկանալի է, հա, ես ասում եմ։ Էդի հանրության ինքնամաքրման process-ը է պետք սկսել, ու կսկսենք։ Ես էլ եմ ասում, ես սպասում եմ 3-7-ի քարորյան նիստին։ Կոնկրետ 3-7-ի օրվա քարորյան նիստին եմ սպասում, որտեղ որ քաղաքական հայտարարությունների ժամանակ պիտի նամակի մասին, կետերի մասին ինչ որ կեր պանդրադառնան։ Հասկանում ես։ Ու դրանից հետո արդեն ի՞նչ կերպ կանդրադառնան, դրանից կախված կլինի հաջորդ քայլը։ Դրա համար ես չեմ ուզում ինչ որ քարտեր բացեմ, որովհետև մեզ իրանք էլ հիանալի նայում են, իրանք փող ունեն, մենք չունենք։ Ինչ կորցնելու բան ունեն։ Գնել ջան, արդեն 4 տարի է։ Ոչ, ուզում ծավալտանը, մի մոմենտ բանը, ջրի փողը փորձավ քուլերի սկսա։ Են հարիքին են չոլախին խափում են փողերը, ուտում են դաշտակները, այսպես փողերը տալիս են սրանք ամենդ, ու ես ինչեր են կազմակերպում։ Իրանք նույնական են միշտ եղել, չմոռանանք, որ ինքը եկավ դաշնակներին, բացեց թևերը, փռեց վրեն, շատ հնարավոր է ղազագրերով, ինչ ու մանաս Լևոնը փակել է, չէ՞ սարը։ Գինացը տեն խմում, եղբայր։ Հա։ Ընկերներ, մեր շատ հետաքրքիր իմ համար հարցը, երևի շատերին կհետաքրքրի։ Եթե այդ անունը ի՞նչ է, Էշխան Սատկացաթելյանը, Էշխան Սատկացաթելյանը, Եթե Էշխանը ազին-ազին կռիվ անի Բայանդուր Պապիկի հետ, ով կհաղթի կարծում եք։ Բայանդուրն ով աղբերել է, միած բակը գծերը բաց։ Ամերիկայի, դու հենց ծովը եք մտի լես։ Այդը պապիկն է։ Չէ, պապիկը հաստատ կտուժվի, ինքը այդքան արագ-արագ չի չարժվում, ես իշխան նկատել եմ։ Խոսքը փախնելու մասին չի, որ իշխանություն փախնի, որ կռի բանեն, ասենք բայ բեսպրիձել, իրար հետ խփեն, էլ իրար։ Բայանդուրը բեսկարտակնի մաստերա։ Ռուսաստանը Պուտինը գաղթի։ Ադին բեսկարտակնի ուդար, իշխանի գատո, քիլքի գատո։ Մենք պիտի, ընկերներ ջան, մենք պիտի իսկապես եթեր տրամադրենք, պայմանավորվենք, մտնենք ու ասենք ավելի քաղաքական այդ վերլուծություններից բանից մի փոքր հեռու, սենց եթերներ անենք, որովհետև ժողովրդի հոգեկան վիճակը այն ծանր բանից, որ առավոտը բացում ես Facebook, հեռուստացույց բան, մենակ բաներ են ցույց տալիս։ Պետք է մենք նենց անենք, որ ժողովուրդը ուրախ լինի։ Ես ասում եմ, այսօր ստեղ Մաստրեխտում ման էի գալի ու բարի նախանձով նախանձում էի ունածածիներին, բոլորը ուրախ, ու ստեղ տարվա մեջ 21 հատ մենք ունենք տոնական օրեր, 21 հատ,
ունենք մի հատ օր, որ այդ մահացու երկրորդ համաշխարհային մահացածներին ասենք մի քիչ տխուր օր, այն որ ասում ծաղիկ են դնում, բայց չեն Հետո էլի չի Երևան։ Հա, հարգանքի, ես ո՞նց հասկացա, մեր այգում, որ մենք եթերներ ենք անում, պաշտոնական, դե հագնվում, կապնվում, նստում ենք, իսկ ցենց դու ֆորմատ պիժամա պատի պրեդլագայես, չտո՞ լե։ Ավելի ոչ ֆորմալ, օրինակ դա, օրինակ դա։ Не каждый раз, но... Все, придется пойти красивую пижаму купить. С Микки Маусом. Узумен, цанканмен, геразанканмен. Питернеров дэгин шорты. Это разума айхэнда дуим, а? Я с узумен, бор им жоуворт урахни. Мэри джан. Жоуворт им бор тестмен. Хаястани, эли химнакан. Ахар, мотохокват, сэнц. Միշտ մտածում են, ասենք մի նամակները որ գրում են, ես ինքս էլ եմ պատանում, օրը 150 անգամ ասում են վախենում ենք, կարող են հները հետ գան, բան ասենք դա նորմալ հոգի է, շորժորյա դեպրեսիայի մեջ են գա, դա նորմալ չի, նորմալ չի, նորմալ չի, օտպուս կապես, օտպուս, հելը ձերը լավ է, ձերը հելը խոսացի քիչակ փսյո հայատ ծրմակ. Ես տունը խոսում եմ, միշտ եմ հայատ խոսում եմ, գնում եմ գործի խոսում եմ, երազից խոսում եմ. Ես գիտեմ, ում մոտ ոնց է, եղբայր, ուրեմն ես աշխատանքի եմ նստում նաուշնիկով, ու եթերներն եմ միացնում եւ նորությունները, որպեսզի ես կուրսի լինեմ ինչ կատարում, անգամ աշխատանքի ժամանակ ես ոնց է առնում խոսքի, մտնում եմ վրաս, լնդեր եթերը չի պրծի, ես արդեն ստատուսը գրում եմ, որ չմոռանամ այդ օրերը, էլի։ Մերի կհավատաս ես երեք ամբողջ օրը։ Ռեկի նստած նույնը։ Ընկերներս կգան հյուր, իրանք նստատեն, ես ասենք, ես Չէ, ես այդ պերիոդը անցել եմ, հիմա ուրիշ ձև է, քանի որ ես գիտեմ սրանց ամեն հաջորդ քայլը։ Ես ընդամենը նայում եմ, արին թե չարին։ Բայց դու Կհավատաս ես երկու օրը դա ասոբը չեմ էլ հետևում, որտեղ գիտեմ։ Թատրը նստարձական։ Ես իմ ձենը լսում եմ։ Կարո՞ղ ես քարանձավի մեջ ես։ Էլ կողքերդ նայ, հաստատ տամ։ Ու դա մի դալու նոր կարը։ Ժողովուրդ, բայց մյա բաների, նախ առաջինը մի աշխարհը բան ասել, հետո կասեմ երկրորդին, էլ եթե ցույց կտաք։ Դուք մի ժամկետ խոսացել եք, հիմա դա երկու։ Տեսեք, նախ առաջինը ես ուզում եմ ոչ եմ անում իմ ժողովրդին բաբշե ընդհանրապես այն ինչ որ տեսնում է ժողովուրդ ջան պրոստ ավտոմատ վերցրեք պատկերացրեք դուք կինո եք նայում ո՞նց է կինո նայում ոքի ներվայնանում է կամ վախ է կապում այդ դուք ո՞ գիտեք որ է կինո է դա ձեր ճակատին չի կապվում նույն ձևի սանա է որտեղ սա թատերական դեմադրություն օդ ի դո Օրինակ ես սպասում եմ, որ վաղը կմտնեն սուրմալուի ծուջու խառնելու։ Ես օրինակ կասեի, որ դա իրոք միած է դիշով, ես գիտեմ է սցենարը, ով է գրել, այն որ ասա դիշովի կապիրովկա է, էլի։ Դիշովի կապիրովկա։ Նա մանավանդ իր ձայները։ Ես մի քիչ բան եմ անում, չա լսողություն, ну, слухից։ Շատ ուժով եմ, ուժը։ Դա դու ես պես խորացը։ Չէ, ես իրոք դեմս պատակար մարդ եմ, արի։ Այսքան խոստվել է նմանվում, ա նմանտեղ էլ կտեմ, բա։ Ո՞տե նմանվում, լրիվ անցի ա, հասկանում ես, լրիվ անցի ա, այդ բարերը չի հնչվում իրան։ Բաբշե իրանցը չի, ո՞տե դրա մեջ հոգի չկա, գնել ջան, իրանք դա հոգով չեն ասում։ Իրանք դրա չեն ապրում, դրա մար թուջ ա, դրա մար թիլսում, Հասկանում ես, ոնց որ բաղաձայն լսում ենք, որ իրանք ասում են։ Ժողովուրդ ջան, եկեք սենց անենք, էլի, ես իսկապես մեր մոտ արդեն 3-ն է։ Շատ, բայց կարելի է պայմանավորվել մի օր այս նույն տրամադրությամբ հավեսով մի քիչ շուտ սկսել։ Ճիշտ է, հասկանում եմ, դուք քնից դեռ ռելաս չեք լինի, բայց ատո ի մոտ հարմար ժամ կլինի։ Բանա, ամենի սկսում այս փաստը Լստում ենք բացի ենք անում։ Համել իմ մոտ ստեղծած բաներ եմ կարդում, սյոտեկի սոսի թեման ինչ-որ շատ ապատացվում, մատ փորձեմ հասկանամ, որ
գնալ եմ, գիտեմ որ քո Գնալով ամպերը հավաքվում են։ Գիտեմ որ շատ ուշ է ժամը, ուզում եմ հիմա բան անես, մենք հիմա քեզ հանգիստ թողնենք։ Ես մի հատ բան ասեմ, ինչով քո գնալը, թող բոլոր ակաժները լավ բաց են։ Հիմա օրինակը օֆիցիալ ձևով եմ ասում։ Նրանք ովքեր պիտի են տեղյակի են տեսնում են, մեծը հարուս մարդիկ շատ մեծ միլիարդասերերի մասին է խոսքը, գնում են Հայաստան, հանդիպում են վարչապետին, ներդրումներ են անում, կանք Եվրոպայում, կանք Ամերիկայում և այլ են Եվրոպայում, այդ սաղ նորմալի մեջ, բայց հիմա սենց բան է, կոնկրետ իմ առումով, իմ ընկերների, իմ ծանոթների, եթե ինչ-որ մեկի գլխից ինչ-որ մաց պակաստեց, մի հատից, բոլոր ռեսուրսները, բոլոր գումարները, բոլորով ստեղ, ներդրելու ենք, տրամադրելու ենք, որ նրանք, ովքեր մաց են ծրում, նրանք գլխին մաշտում են։ Սա մի քիչ լուրջ մաս էր, լուրջ ընդուն է, բայց մնացած առումներով եղեք բարի, օրենքի շրջանակների ժողով են շատ կարևորը։ Ռուզաննա ջան, խնդրեմ այդ նյութը մի հատ ինձ անձնականով ուղարկես, էլի։ Շնորհակալ եմ, որ մասնակցեցիր եթերին, ես բարի երեկո եմ ցանկանում հարազատ, մենք կապ մեջ կլինենք ու այս ֆորմատով անպայման օրից կկազմակերպենք սենց եթերը։ Լավ ալինելու, ես չմտածեք, այ ես կանելը չմտածեք, որ լավ այննակայ։ Դուխո, դուխո, բավոնց։